Արև ձեզ սիրելի հայրենակիցներ, ինձ կներեք, ես մի քիչ ուշացա, ես այսօր ահավոր գլխացավ ունեմ, ճիշտ ասած չէի ուզում նույնիսկ ուրեմն միանայի, բայց ոնց որ ասում են Աստծո գործը սկզբում, հետո մեր մնացածը, մեր զգացմունքները լավ չզգալը եւ այլն. Ես այսօր անցած եթերից հետո շատ մարդկանց հետ եմ խոսել, շատ երեկվա լայվից հետո էլ հագին մարդիկ զանգում էին, բա մեր երկրի վիճակը ինչ կլինի եւ այլն. Մի բան կարող եմ ասել, որ այսօր ավելի քան երբևէ հայ ազգունի Աստծո կարիք եւ ունի իսկապես օծալների կարիք, որոնք Աստծո գործի եւ ծրագրերի համար ամեն ինչ կզոհաբերեն. Դրա համար շատ կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք լսենք Աստծո ձայնը եւ մեր մեջ, ինքներս մեր մեջ, ես իմ մեջ, դուք ձեր մեջ, ամեն լսողը ձեր մեջ բացահայտեք, թե ինչ ծրագրեր ձեզ հետ ունի Աստված, ու հավատացեք, ինքը ոչ պակաս կարևոր, կասեի ավելի լավլի շատ կարևոր գործ ունի ձեզ համար, հատկապես Հայաստանում եւ Արցախում ապրող մարդկանց համար ինքը շատ մեծ ծրագրեր ունի, որովհետեւ նրանք, հենց նրանք իշխանություն ունեն այդ հողի վրա եւ նրանք ունեն մեծ պարտավորություն եւ պատասխանատվություն. Ես 25 օր, երևի 3 կամ, չի, ներողություն, 30 օր, 1 ամիս եղել եմ Հայաստանում եւ ես ու իմ թիմը չի եղել մի օր, որպեսզի մենք մարդկանց չքարոզենք։ Չկար այտենց մի հատ տաքսի, որ մենք նստեինք եւ նրան Աստծո խոսքը չքարոզենք։ Չկար այտենց մի հատ խանութ, որ մտնեինք, տեղ որ գնայինք։ Նույնիսկ ինձ հրավիրեցին ռեստորան հարսանիքի, ինձ ասացին, որ գիտեք, ռեստորանի ուրեմն օները տերը իմացելա, որ դուք եք էստեղ, ձեզ հրավիրում են իրանց կաբինետ։ Ես էլ, դե գիտեք, իմ օլիգարխների ջրերը մի արվով չեն գնում, մտածեցի, որ կարող է երկրորդ մյուս բանակից լինի, ինգերուս ասեցի, օքեյ, կամ գնում ենք տպելու, կամ գնում ենք տպվելու, բայց գնացինք։ Ընկերուս հետ մտանք, պարզվեց շատ լավ մարդիկ են, հոյակապ մարդիկ էին, ինքը իրականոչ հետ էր, տերը, մենք նստեցինք եւ պատկերացրեք, մեր խոսակցությունը Աստծուց էր։ Ուշում եմ երևի։ Չէ, գլխացավս իմ ուժ բանի հետ է կապված, ես էս մի քանի օր ահավոր շատ եմ մտածում, մտքերից հետ է կապված եւ լավ բանը չեմ մտածում երևի, սթափվելու ժամանակն է։ Ուրեմն ուզում ասեմ, որ իսկապես Հայաստանում կա լա առատ բերք, շատ առատ բերք, բայց շատ քիչ են մշակները։ Ես հետաքրքիր է, որ ում հետ որ մենք խոսացել ենք, ում հետ որ զրուցել ենք, շատ մարդիկ են եղել, որ ապաշխարել են, Աստծո մասին լրիվ ուրիշ կարծիք ունեին, ամենաչափես փոխել են իրանց կարծիքը, ներման մասին ենք խոսացել, մեղքերի թողության մասին եւ այլն, եւ նրանք ուրախալի լսել են բարերի կարևորության մասին, հատկապես ես շատ եի խոսում Հայաստանում, որովհետեւ նայեք, եթե մուսուլմանը մուսուլման է, ասում է խաղաղություն քեզ, ամերիկացին, որ ամերիկացիա փրշտում ես, ասում է օրնված լինես, իսկ Հայաստանում ամեն ինչ նեգատիվ է, ամեն ինչ բացասական է, ցավդ տանեմ, կյանքիդ մեռնեմ, մեռանք խնդալուց, գլուխը թաղեմ, հողեմ գլուխդ, ոնց ես, ոչինչ էլի, մենք ոչինչ ենք, յոլա, դրա մարդը այտենց ոչնչություն լինելով, յոլա գնալով, իրար հողելով, իրար թաղելով, իրար ցավ քաշելով, այսենց ապրում ենք, որտեղ մեր ամեն մի բառը նեգատիվ է, ամեն մի, նույնիսկ օրնությունը բացասական է, տղա է ծնվում, զինվոր ծնվեց, եթե զինվոր, ուրեմն պատերազմ, առանց պատերազմ ի՞նչ զինվոր։ Դրա համար մենք պետքա փոխենք մեր բառապաշարը։ Եվ ես շատ էի տաքսիստների հետ խոսում, ամեն անգամ 10-ից անտես շուն մեկը գրելա, իսկապես ինչ վատ խոսք կա, իրար ասում ենք, ասենք, չգիտեմ, մի խոսքով, մենք պետքա փոխվենք ուղղակի, ամեն մեկս ներքուստ ինքներս մեզ պիտի փոխենք, մենք պիտի լինենք այդ փոփոխությունը, մենք պիտի մեր խոսակցականը մաքրենք, ու ինչքան կարանք շատ օրնենք, ամեն առավոտ պիտի օրնենք իրար։ Ուր գնանք, ես տաքսիստներից որ իշնում էի, բացարձակ չէի ամաչում, որ ասում էի, օրնված լես ախպերս, ապահով լինես, անփորձանք լինես, Աստծով գնաս, որ գնաս, քո տաքսին նստողը քեզ միշտ կրկնակի վճարի, օրնված լինես, առատությունը տեսնես Աստծո, ու իշնում էի, ու զարմացած նայում են ինձ տաքսիստները,
Բայ մերսի քուրս ասում էին, քեզ էլ դու էլ օրնված լինես։ Հետո պատտվում ասում է այս ձևի է նույն ձևով կօրնես քո մյուս հաճախորդներին, ով որ մտնի ստեղ, կասես օրնված լինի այսօր քո օրը։ Որովհետև մենք իրար ավելի շատ պիտի օրնենք։ Նա մեկը գրել այս մեռածը։ Հա, որ խոսում ենք դեմից լավ բաներ ասելուց էլ մենք միշտ նեգատիվ ենք ասում։ Մենք ուղղակի պետքա փոխվեմ, ժողովուրդ ջան, ու քարոզեք էս ինչքան կարակ ջեր շրջապատում, որպեսզի մարդիկ փոխվեն։ Ես ասում եմ, ճիպոտը զերս ընկել է մարդկանց հետևից, ուրեմն մեր շրջապատի մեջ ենք նստած, բավականին այնտենց կշիռ ունեցող մարդիկ էին նստած, պաշտոնավորներ եւ այլն, ու ես լսում եմ, ու իրանք կենաց են ասում, ու ես հաշվում եմ։ Ու բոլորը նայում են ինձի տարօրինակ հայացքով, որովհետև այդ մարդը կենաց ասում, ու ամեն անգամ ասում է, ցավը տանեմ, ձեր ցավը տանեմ, ձեր ցավը տանեմ, ու ես հաշվում եմ, բարձրաձայն ասում եմ 1, 2, 3, այս մարդը կենաց ասում, ես հաշվում եմ 4, ու ասես բոլորը պատտվում ինձ են նայում, շուրջ են գալիս, մարդը շփոթվում է, նորից է շարունակում, նորից որ ասում է, ցավը տանեմ կամ ձեր ցավը տանեմ, ասում եմ 5, 7, 8, մինչև 9 հաշվեցի։ Երկու րոպե անց բաժակաճառի մեջ 9 անգամ ցավը տանեմ ասեց։ Ու ասենց ես բաժակը դրեցի, ասի կներես, բայց ասի քեզ պետք է մի բան ասեմ։ 1000 ներողություն ամենայն հարգանքով, ես ուզում եմ ձեզ մի հատ նկատողություն անեմ։ Ու ասեցի, որ մի ասեք, էլի, մի ասեք այդ ձեր ցավը տանեմ։ Ինչի համար։ Ինչի համար ցավը տանեք։ Ամեն մեկ իր բաժն ցավ ունի, ու դա էլ հերիքա, օրվա համար։ Աստված ասում է, ամեն օր իր խնդիրն ունի։ Դրա համար ասացի եկի փոխենք ու հենց այդ դրանից հետո սեղանի շուրջ արդեն փոխվավ մտնոլորտը մի անգամից արդեն որ իրաց սկսում են խոսել որ ասում են ցավը տանեմ կանգնում ու նայում են ինձ ասում են վայ մոռացել էի ես սա կշիր մատաղդ լինեմ հենա գրում են տեսեք ինչքան բաներ գիտեք ուզում եմ ասեմ որ նայում են ինձ ու ասում են որ ահագին բան փոխվեց ստեղ այո պիտի մեր բոլորի հոգեբանության մեջ մեջ ուրեմն խոսակցականի մեջ լիքը բան փոխվի էսի որպես առաջաբան ուղղակի ուզում եմ ձեզ հետ կիսվեի ժողովուրդ ջան հայաստանում իրոք լիքը բերք կա լիքը մարդիկ ծարավ են աստծո խոսքի ծարավ են որ մեկը մտնի իրանց տաքսի իրանց օրնի խանութ էի մտնում օրնում էի խանութ բանից զարմացած նայեմ վայ մերսի մերսի մի բան վերցրեք մի հատ մարուժնի հյուրասիրվեք մի բան իմեջալոց ասեմ ինչքան բարություն տակ այդքան բարություն վերցնելու եք Մարդիկ ապերախ չեն, իրանք կարում են շնորհակալ լինեն։ Նույնիսկ ձեր օրնություն եկած խոսքի համար, եթե սրտանց եք ասում։ Ես էսի Հայաստանում անձնապես իմ փորձ ունեցել եմ, ուստի այն հնարավոր է։ Եվ երբ որ հարցնում եմ ընդդեղի հավատացյալներին, պրիտոմ, ասենք, ստաժ ունեցող հավատացյալներին, նույնիսկ հովիվների, ինչի համար ասում եմ չեք ելնում քարոզում։ Ինչի՞ չեք գնում մարդկանց օրնում։ Ամեն տաքսի նստելուց ինչու՞ մարդկանց այդ ապաշխարության աղոթք չեք անում, աստուն չեք քարոզում։ Ասում եմ, մեզ կասեն աղանդավոր։ Ես էլ ասում եմ, հետո ինչ։ Ինձ ասում են, իմ պագոններն է ընգնում, թե իրանց պագոններն է դրանից ավելանում։ Ու ասում եմ, դուք ասեք, աստծո խոսքը ասեք։ Էմիջալոց այսօրվա մեր դասի շրջանակներում հենց էլ ուզում եմ ասեմ, որ այնտեղ ասում է, եթե ուզում եք հաստատեք աստծո հեղինակությունը, երբեմն անհրաժեշտ է, որ դու հարվածի տակ դնես քոնը։ Ու ես երևի շատ հաճախ հենց իմ վարքով դա ապացուցել եմ։ Որին հեղինակությանը ուրեմն շատ են կպնում, բայց միևնույն ինձ համար դա միևնույնն է։ Ես ուրեմն աստծո հեղինակությունն եմ հաստատում։ Այստեղ մեկը գրել է ինձ հետ համաձայն չի։ Քավլիցի, կարող եք եւ համաձայն չլինել։ Եթե ավելի լավ տարբերակ ունեք առաջարկի, խնդրեմ ասեք, մենք կլսենք։ Եթե ավելի լավ տարբերակներ կան, մարդկանց հոգեբանությունը եւ էությունը փոխելու համար։ Եթե տարբերակին համաձայն չեք, որտեվ բարերը ուշ չունեն, սխալվում եք, կարող եք YouTube-ում research անել, ուսումնասիրել, տեսնել ճապոնացիների եւ ընդհանրապես շատ գիտնականների փորձեր բրնձի վրա, ուրեմն բույսերի վրա, ջրի վրա, թե բարերը ինչ ազդեցություն են թողում։ Մի մոռացեք, որ 60%-ը ձեր ջուր է։ Այնտեղ մի քանի օք գրում են, որ մեր 80%-ն է ջուր։ Ոչ, գիտնականորեն, 60%-ն է մեր ջուր։ Ես եթե մի բան ասում եմ, գիտեմ, որ ասում եմ։ Եվ հա մեկ էլ մի հատ էլ մի բան ասեմ ու անցնենք այսօրվա թեմային։ Անցած մի թեզ ժամանակ մեկը ինձ ասում էր, որ դու սխալ ես հիշում, քահանաները չեն մտնում ջրերի մեջ, Մովսեսն է իր գավազանով բացում ջրերը։ Չէ, ժողովուրդ ջան, ես դրա մասին չէի խոսում, ես Հեսուի ժամանակ էի խոսում, երբ որ Հորդանանի ջրերը կիսվեցին, այդտեղ եթե դուք իսկապես նայեք, այո, քահանաներն են տապանակով մտնում ջուրը, հետո նոր Հորդանանի ջրերը կիսվում են ու կանգնում են։ Դրա մասին էր խոսքը։ Հիմա մենք խոսանք ինչն է կարևոր այսօր։
Այսօր շատ կարևոր է լսել Աստծո ձայնը։ Երբ որ մարդը կարողանում է լսի Աստծո ձայնը, իր կյանքի մեջ ինքան բան է փոխում։ Նախ հիասթափություններ, հուսահատություններ, սուքը ինքը շատ հանգիստ է տանում արդեն ավելի, որովհետև ինքը լսում է Մխիթարիչ հոգին, իր ոնց է Մխիթարում։ Այն պարագաները, որ չի կարողանում որոշում կայացնի, Աստված հուշում է իրան, ճիշտ որոշումները, ճիշտ ճանապարհները։ Ուղղակի իմիջիալը Աստված բոլորս հետ է դանում, ուղղակի մեզից մարդիկ կան, որ լսում ու հասկանում են Աստծո ձայնը, մարդիկ կան, որ չեն լսում։ Իսկ ինչպես են մենք լսում Աստծո ձայնը։ Ես հիշում եք, ձեզ ասացի, որ կա 6 տարբերակ։ Ուրեմն առաջինը, մենք առաջինը խոսացինք, Աստվածաշնչով է խոսում։ Ես մարդիկ գիտեմ, որ եթե մի հարց ունեն, իրանք պարզապես խնդրում են Աստծուց եւ Աստված իրանք Աստվածաշնչով խոսք է տալիս, եւ այդ խոսքից իրանք գտնում են իրանք հարցերի պատասխանները։ Երկրորդ, խոսում է մեր ցանկությունների միջոցով։ Երբ որ ինքը քեզ քո սրտի մեջ այնպեսի մի ցանկություն է դնում, ինչո՞ մի բան սովորելու, ինչո՞ մի բանի ձգտելու, ինչո՞ մի տեղ գնալու, ինչո՞ մեկի հետ լինելու եւ այլն, այդ ցանկությունները դրված են լինում Աստծուց։ Իհարկե ոչ միշտ, բայց պետք է ուշադիր լինեք ու քննեք, ես խոսել եմ դրա մասին, ինչպես կարող եք քննել, որ տեսնել դա Աստծուց է թե չէ։ Երրորդ տարբերակը 3 անցած անգամ 5-7 օրեմ լայվի ժամանակ որ քննարկեցինք, դա բացվող եւ փակվող դռներն են մեր կյանքում։ Երբեմն ես թվում է, որ ինչ-որ դուռ փակվում է, ու ինչ ուզում ենք անենք, այդ դուռը պարզապես չի բացվում։ Կլինի դա բիզնես, կլինի դա կարիերա, կլինի դա, չգիտեմ, ինչ-որ հարաբերություններ, երկիր եւ այլն, զգում եք, որ Աստված ձեզ ուրիշ տեղ է տանում, ուրախալի նայեք, թե ինչ այլ դուռ է բացում, ուրեմն սա շատ կարեւոր է։ Նշանները տեսնել Աստծո եւ Աստված միշտ մեզ այդ նշաններով է խոսում։ Ես դրա մասին անցած եթերիմ ժամանակ ասել եմ, գնացեք անպայման տեսեք, շատ բան կհասկանաք եւ շատ կփոխվի ձեր կյանքը, եւ նաեւ կիսվեք այն մարդկանց հետ, ում կյանքը իսկապես պետք է փոխվի, ինչքան շատ մարդ կարողանա Աստծո ձայնը լսի, այնքան ավելի լավ։ Եվ չորրորդ տարբերակը, դրանք մեր տեսիլքներն ու երազներն են։ Այս տարբերակով Աստված ինձ հետ շատ-շատ է խոսում։ Ես եւ տեսիլքներ եմ տեսնում, եւ մտավոր պատկերներ եւ երազներ։ Իմիջիալոց շատ մարդկանց հետ է այս տարբերակով նա խոսում։ Սա շատ տարածված տեսակ է, որով Աստված խոսում է, որովհետեւ երևի ամենապարզ հասկանալի տեսակն է, որը մարդ պարզապես չի կարող շփոթել, հա, եթե միտքով խոսա, եթե ինչ-որ Աստվածաշնչով խոսքա մենք ցանկությունը մենք ովը շատ կասկածենք, բայց տեսիլքի ու երազների միջոցով մի քիչ ավելի բան ենք հակված ենք հավատալու եւ փնտրելու դրա իմաստը։ Դրա համար եւ սրանով շատ հաճախ է խոսում ես այդ Աստված, հատկապես այն մարդկանց հետ, որ այլ տարբերակներ չեն լսում, ստիպված տեսիլքների եւ երազների միջոցով է խոսում։ Իմիջիալոց ասեմ, որ տեսիլքների եւ երազների միջոցով շատ է խոսում հատկապես միջին արևելյան երկրներում։ Ամերիկայի մեջ դա հազվադեպ, այսպես ասած, հանդիպող բան է, որ Աստված տեսիլքներով, ուզում ասեմ, համեմատականով հազվադեպ եվրոպական երկրների հետ ինքը այլ տարբերակներ ունի խոսելու, այսպես ասած, բայց միջին արևելյան, մեր ժողովրդի այդ մտածելակերպի, այդ հավատքների հետ կապված, եւ մուսուլմանական երկրներում, եւ նաեւ Հայաստանում շատ է խոսում տեսիլքներով եւ ուրեմն երազներով։ Դրա համար մենք մի քիչ ուրիշ ազգ ենք, եւ իմիջիալոց մուսուլմանների հետ էլ այսօր, եթե բացեք YouTube-ը, այնպիսի վկայություններ կան, թե ինչպես են մուսուլմանները քրիստոնյա դառնում տեսիլքների միջոցով կամ երազների միջոցով։ Շատ հետաքրքիր պատմություններ կան, որ ինչպես է Աստված գալիս տեսիլքի միջոցով հակում նրանց դուրը եւ ասում, այսինչ մարդուն եմ ուղարկելու վաղը, հավաքի քո ընտանիքին, դե մուսուլմանները տվել չի խնայել, իրանց ընտանիքը ասենք մի 70 հոգի են, թորով, ծորով, կնիկներով եւ այլն։ Եվ քարոզիչին է հայտնվում միսիոներ ամերիկացի, այդպես մի պատմություն եմ տեսել YouTube-ում, պատմում էին ու ասում է, դու պիտի գնաս այսինչ մուսուլմանի տունը, ու ինքը շատ վախենում է, որովհետև այնտեղ թաքուն են քարոզում այդպիսի երկրներում, եւ նա ստիպած գնում է իր կյանքը վտանգելով, բայց հավատալով Աստծուն, երազին, տեսիլքին, որ նա տեսել է, գնում է եւ տեսնում է նրան արդեն իրեն սпасում են ամբողջ այդ մուսուլման ընտանիքը, որտեղում ուրեմն քրիստոնյա է դառնում։ Եվ շատ են այդ տեսակ պատմություններ, շատ են բժշկությունները, շատ են փրկությունները մուսուլման ների մեջ։ Եթե YouTube-ով կարող եք ռուսերեն տարբերակներով գտնել, թարգմանությունները նայել, իսկապես շատ մեծ օրնություն կա ու կտեսնեք ինչ ահռելի աշխատանք է կատարվում մուսուլմանական երկրներում տեսիլքների եւ երազների միջոցով Աստված ահավոր մեծ աշխատանք է այնտեղ տանում։ Երբ որ մեկը կարծում է, որ Աստված երկնքում է մեզ չի լսում, Աստված մեր մեջ է, նա ամենուր է, նա ամենտեղ է, ամենատես է, նա ամենքիդ մասին գիտի, ամեն ինչ մանրամասն գիտի, եւ ձեր խնդիրների մասին, եւ ձեր ցանկությունների մասին, եւ ինքը կարող է
ձեզ պատասխանել, եթե դուք փնտրեք այդ պատասխանը, ինքը ձեզ կարող է այս միջոցով ձեզ պատասխանները տալ։ Ուրեմն մենք Աստվածաշնչի մեջ ենք տեսնում, որ Աստված այս մեթոդով շատ է աշխատել Աստվածաշնչի մեջ։ Դանիելը 2:1-ից, ուրեմն, Պարսից շահի համար, եւ նա այսպեսով փրկեց իր իմաստունների կյանքը, Հովսեփը 2:1-ից Փարավոնի համար, եւ փրկեց, ամեն 1:1-ից Փարավոնի համար, եւ փրկեց 2 ազգերի կյանք, ամեն ինչպես գոնե 2 եգիպտացիների եւ հրեաների կյանք, ինչպես նաեւ շրջակա ժողովրդների կյանքը։ Հովսեփը, բան հայր Հովսեփը, ներողություն, ուզում եմ չեմ խառում էլի, հայր Հովսեփը երազ տեսա, որ Աստված նրան զգուշացրել գնա Եգիպտոս, եւ նա գնաց Եգիպտոս իր հետ տանելով մանուկ Հիսուսին, եւ այսպես Հիսուսի կյանքը փրկվեց։ Հիշում եք, երբ որ Հերոդեսը հրամայեց միջև 3 տարեկան բոլոր երեխաներին կոտորել։ Պողոսը տեսիլք տեսավ Մակեդոնացի մի մարդու մասին, որն էլ հետո ավետարանչությունը տարավ Եվրոպա, եւ Կորնելիոսը երազ տեսավ Պետրոսի մասին, Պետրոսն էլ Կորնելիոսի մասին, ինչ այսինքն իրանց համար էլ այդ կտրվածքում, եւ այսպիսով ամբողջ ուրեմն Աստվածաշունչը սկսեց քարոզվել նաեւ հեթանոսերին, ոչ միայն հրեաներին։ Եվ ասածս ինչ է, որ Աստված շատ է խոսում մարդկանց հետ երազների եւ տեսեկների միջոցով։ Ես համոզված եմ, որ այստեղ գտնվող մարդկանց 90%-ը իր կյանքում տեսել է ինչ որ մի երազ կամ ինչ որ մի տեսիլք, որի մասին կուզենար պատմել։ Ես շատ ինձ շատ են դիմում, ասում են, գիտես, այսպես մի տեսիլք եմ տեսել, այսպես մի բան, եւ շատ կարեւոր է նաեւ հասկանալ, թե դա ինչ է նշանակում։ Միայն տեսիլքը, ուրեմն պատմելը կարեւոր չէ, կարեւոր է հասկանալ, ինչպես ինչ եք դուք դրանց հասկանում եւ ինչպես դա պիտի օգտագործեք, չէ՞ որ Աստված ձեզ ինչ որ նպատակով է այդ տեսիլքը կամ այդ բանը տվել, ինչու՞ մի բան ցույց տալու համար կամ ինչու՞ մի բանի մեջ ձեզ առաքյալ դարձնելու համար։ Օրինակ Սողոմոնի իմաստունը, եթե կհիշեք, երբ որ Աստուծո ինչ որ իմաստուն սիրտ խնդրեց, նա դա արեց երազում, երբ որ արտնացավ երազից, երբ որ Աստվածն ասեց ինչ ես ուզում, նա արտնացավ եւ ասեց ես ուզում եմ իմաստուն սիրտ։ Իմիջելոց օրիգինալ թարգմանության մեջ դա նշանակում է նա ուզեց լսող սիրտ, այսինքն Աստծո ձայնը լսող սիրտ։ Եվ նա այդպես էլ եղավ, նա սկսեց Աստծո ձայնը լսել եւ այսպեսով դարձավ ամենաիմաստուն մարդը, եւ որի միջև հիմա, որի մոտ նույնիսկ աշխարհի կայսրներն էին գնում, կայսրուհիները, թագավորները նրա հետ խոր թագցելու եւ նա իմաստությամբ զարմանալու համար, միայն այն պատճառով, որ նա լսում էր Աստծո ձայնը։ Ուրեմն ինչքան կարևոր է, որ մենք ուրեմն տեսնենք ու լսենք Աստծո ձայնը։ Մեր գլխի մեջ ես սա որպես հոգեբան մի քիչ անատոմիան շատ է իստեգրե բոլոր ուղեղի մասնիկների մասին, թե ո՞նց է աշխատում, սակայն երևի ձեզ այդքանը պետք չէ։ Մենակ կբավարարեմ մի բանով, որ ասեմ, ուրեմն աջ կիսագունդը դա մեր երևակայության համար է պատասխանատու, իսկ ձախ կիսագունդը ուրեմն դրամաբանության, եւ աջ կիսագնդով է, որ մեր երևակայությունը զարթնում է, այսպես ասած, մեր երազներ, տեսիկներ եւ այլն հենց այս կիսագնդում են կատարվում, բայց միայն այստեղ չեն, այստեղ նաեւ տարբեր ուղեղի մասեր մասնակցություն ունենում, եւ միչեւ հիմա գիտնականները փորձում են ուսումնասիրել երևակայությունը, այն ամենախորհրդավոր բանն է, որ միչեւ հիմա ուսումնասիրված չէ, միչեւ հիմա էլ դեռ չեն հասկանում երևակայությունը ինչպես է աշխատում, որտեղից այդ էլեկտրոսիգնալները ո՞նց են կատարվում եւ այլն։ Բայց մի բան այստեղ հստակ է, որ Աստված ստեղծել է մեր ուղեղը, նա այնպեսի մի հզոր ապարատ է ստեղծել, որ միչև հիմա մարդկությունը չի կարողանում լիարժեքորեն բացատրել նա բոլոր ֆունկցիաները, եւ այդ ապարատով, այսինքն մեր ուղեղի միջոցով Աստված մեզ հետ խոսում է։ Նա մեզ հետ խոսում է մեր մտքերով, մեր գաղափարներով, մեր զգացմունքներով, երազներով եւ տեսիլքներով, որ ամբողջը կատարվում է այստեղ, ուղեղից է կառավարվում այդ ամեն ինչը։ Եվ հետևաբար Աստված հմտորեն օգտագործում է այն, ինչ ինքը ստեղծել է մեր ուղեղը։ Ուրեմն մի բան էլ ասեմ, հետաքրքիր բան ասեմ, ամեն մի ձեր մտքի ժամանակ դուք ունեք նյուրոններ ուղեղի մեջ, սրանք փոքրիկ բջիջներ են, այսպես ասած, որոնք էլեկտրական սիգնալներ են տալի, այսինքն լուսավորվում են պահի տակ եւ էլեկտրական սիգնալները փոխանցում են մեկը մյուսին, եւ ինչո՞ բան է կատարվում, ասենք ռեֆլեքս է կատարվում, ինչո՞ միտք է ծնվում, ինչո՞ զգացմունք է ծնվում եւ այլն։ Եվ ամեն մի մտքի ժամանակ ձեր ուղեղի մեջ լուսավորվում է, այսպես ասած, աշխատում է մոտապես 86 միլիարդ նյուրոն մի մտքի ժամանակ,
Իսկ դուք գիտեք, քանի միլիոնավոր մտքեր եք ունենում ամբողջ օրվա ընթացքում։ Եվ դրա համար ոչ բոլոր մտքերն են, որ կարևոր են, բայց կան մտքեր, կան գաղափարներ, կան զգացմունքներ, երազներ ու տեսիլքներ, որոնք տրված են Աստծուց այդ մտքի միջոցով, այդ ուղեղի աշխատանքի միջոցով, եւ դուք զգում եք դա, որ ինչ-որ բան է նշանակում, եւ դրանք շատ կարևոր են հիշել։ Ամբողջ հայտնությունը տեսիլք է։ Ամբողջ հայտնություն գիրքը Աստվածաշնչի Հովանեսը տեսիլք է տեսնում։ Նա այդ ամենը տեսնում է։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, որ 2000 առաջ մարդը, ապրած մարդը տեսնում է, ասենք, ատոմային ռումբը, եւ չգիտի ինչպես նկարագրի այն, այն նկարագրում է որպես թռչուն, որովհետեւ եթե ինչ-որ բան թռնում է, ուրեմն թռչուն է։ 2000 տարի առաջ մարդը գաղափար չուներ թռնող երկաթների կամ ապարատների մասին, ինչպես ինքնաթիռներն են, զենքերն են եւ այլն, եւ նկարագրում է որպես թռչուն, որն իր բունից դուրս է գալի, որ բերանց կրակ է դուրս գալի։ Հիմնա նկարագրում է ատոմային ռումբը կամ երբ որ նկարագրում է ռազմական ուղաթիռը։ Ես նրանց մասին շատ եմ ասացել, որ ինչ է տեսնում, էլի 2000 տարի առաջ ապրող մարդը վերևից տեսնում է ուղաթիռը թրիչքի ժամանակ, եւ ուրեմն ասում է, նա ունի կարիճի պոչ, ուրեմն ուղաթիռ ունի կարիճի պոչ, չէ՞, մի քիչ sense թեկություն ունի, ասում փսակ ունի իր գլխին, այդ էլ այդ որ պատտվում է, ունի մարդու դեմք, եթե դու վերևից նայում ես ուղաթիռին թրիչքի ժամանակ, քշողը ով է, մարդն է, ուրեմն ունի մարդու դեմք։ Եվ ասում են, եւ նա կծում է կարիճի պես։ Սիրիայի, ուրեմն Սիրիայում, երբ որ օգտագործվեցին քիմիական զենքեր, երևի տեսած կլինեք այդ վիդեոները, ես շատ եմ ուսումնասիրել դրանք, մարդիկ թփրտում էին ուղակի, եւ բժիշկները ասում էին, որ նրանց նրվային համակարգին է հասնում թույնը։ Իմիջալոց այդ ուրեմն քիմիական զենքերը օգտագործվեցին հենց ռազմական ուղաթիռների կողմից, եւ ասեմ, որ այն նման է կարիճի խայթոցին։ Կարիճը, երբ որ խայթում է, նա նույնպես ուրեմն թիրախավորում է մարդ ու նրվային համակարգը։ Դրա համար էլ Հովանեսը նկարագրում է, որ նրանք կծում էին ինչպես կարիճ։ Ահա այսպիսի հետաքրքիր տեսիլքից տեսած պատկերներ Հովանեսը փորձել է հանձնել թղթին, եւ ամբողջ հայտնություն գիրքը հենց այդ տեսիլքն է։ Ամբողջությամբ տեսիլք է, որ այսօր ճշգրիտ իրականությամբ այսօր կատարվում է։ Ինչպես նաեւ մենք տեսնում ենք Գործ առաքելոց, ուրեմն 2:17-ի մեջ, որտեղ ասվում է, եւ վերջին օրերին, որտեղ մենք հիմա արդեն ապրում ենք այդ վերջին օրերը, ասում է Աստված, իմ հոգուց պիտի հեղեմ ամեն մարմնի վրա։ Ուշադիր, այսքան Սուրբ Հոգուց առաջնորդված։ Եվ ձեր որդիներն ու դուստրերը պիտի մարգարյանան։ Ձեր երիտասարդները տեսիլքներ, իսկ ձեր ծերերը երազներ պիտի տեսնեն։ Եվ այսօր էլի ամենայն ճշգրտությամբ այս ամեն ինչը կատարվում է, հատկապես վերջին ժամանակներում, հատկապես մուսուլմանական երկրներում շատ են տեսիլք եւ երազներ տեսնողները։ Այսինքն մենք արդեն ապրում ենք վերջին ժամանակներում։ Ինչպես նաև այստեղ նշվեց մարգարեություն։ Իմիջելոց ինձ մեկը YouTube-ում հարց էր տվել, իսկ որն է մարգարեության եւ գուշակության տարբերությունը, որովհետեւ լիքը գուշակներ գուշակում են Աստծո անունից։ Այո, ես ինքը ժամանակին եղել եմ այդ մարդկանց թվին, որ միամտաբար գնացել եմ գուշակների մոտ եւ դրանով դռներ եմ բացել իմ կյանքում եւ շատ վատ բաներ ինձ հետո տեղի ունեցել, որովհետեւ ես գուշակների մոտ եմ գնացել, միչեւ վերջերս, երբ որ հասկացա, որ պետք է փակեմ այդ դռները, վաղուտքով փակել եմ այդ դռները, բայց գուշակների մոտ գնաց, ես էլ եմ հաճախ հանդիպել գուշակների, ովքեր օգտագործում են Աստվածաշունչը, եւ ասում են իբրև թե Աստծո կողմից են ասում։ Բայց մեն բառը, որ նրանք գուշակեն, արդեն ձեզ պետք է հուշի, որ նրանք Աստծոնը պարզապես օգտագործում են։ Ասում է, չի Աստվածաշունչը, իսկ զուր տեղը իմ անունը բերանդ մի առ։ Սրանք այդ մարդիկ են, որ զուր տեղը, ուրեմն, պղծում են Աստծո անունը, եւ նրա անունի տակ այսօր գուշակություններ են անում, կախարդություններ անում եւ այլն։ Այստեղ ես ինչպես եմ հասկանում, ուրեմն պետքա նայեք ով է այդ անձը։ Ես ուղղակի հուշեմ այդ հարցի պատասխանը տվյալ օկտատերին, որովհետև երկար է չուզեցա գրեմ, ուզեցա համել կարող այդ հարցը դուք էլ ունենաք, միանգամից պատասխանեմ այստեղ։ Ուրեմն պետքա նայեք ով է այդ անձը, ինչպիսի անցյալ ունի եւ ինչ է իրենից ինքը ներկայացնում, ինքը իրան ինչպես է նկարագրում, որպես գուշակ, որպես Աստծո օծյալ, ինքը իրանից ինչ է ներկայացնում, ինչպես է նա ապրում։ Այս ամենը ձեզ պետքա հուշի, թե արդյոք նրա ասածը, նրա ստացած Աստծուց է, թե ոչ, որտեղ Աստված պիղծ մարդկանց չի այցելում, եթե իհարկե նրան չի զգուշացնում ինչ-որ բանի համար։
Ինչ է ասում, ուշադիր պիտի նայեք ինչ է նա ձեզ ասում, եթե ամբողջ ճշգրտությամբ ասվում է, որ եսինչ օր է, եսինչ ժամին եւ այլն, այլն, դրանք հիմնականում գուշակություններ են, դրանք մարգարեություններ չեն, մարգարեությունները հիմնականում ուղղություն են ցույց տալիս եւ ինչ որ բանի վրա լույս են սփռում, ինչ որ բան են զգուշացնում կամ Աստծո խոսքը, Աստծո խոսքի համար են, Աստծո թագավորության եւ Աստծո խոսքի մասին են հիմնականում, պետք է քննեք Աստվածաշնչով ամեն մի խոսք, երբեք ոչ մի խոսք, ուզում ա մարգարե ներկան այդ մարդը, ուզում ա գուշակ ներկանա, միանշանակ մի ընդունեք, միչև այդ խոսքը չքննեք։ Ես ես մի հատ օրինակ էլ կպատմեմ, իմ համար, ուրեմն, բանը մարգարյացած, հետո ինչպես է ասվում այդ խոսքը, ինչ պրոցեդուրա է այդտեղ կատարվում, որ այդ խոսքը ձեզ ասվում է, արդյոք այդ մարդը մեռելների հետ խորհրդակցում է, թե չէ, որտեղ մեռել հարցուկները Աստվածաշնչի մեջ ասում է, որ պիտի հավերժական կրակին արժանանան։ Ուրեմն ինձ համար մեկը էս վերջերս, մի երկու ամիս առաջ, ինքը Մարգարիա ներկանում, ես չգիտեմ էս անձը ով ա, ես չգիտեմ իր անցած ճանապարհը, կամ ինքը իրանց ով ա, ինչ ա ներկայացնում, ինձ մի քանի անգամ ուրեմն մարգարեություն ա ուղարկում, սկզբից երկու բան լավ, երրորդը ինձ ասում ա, որ ես Աստծո չեմ ու ես պիտի մեռնեմ, Աստված ինձ ասում ա, ու մոտենում ա վայ ամենայն հարգանքով, վայ Աստված տա ես սխալված լինեմ, բայց այսպիսի մի խոսք ունեմ քեզ համար, որ դու Աստծո չես եւ ուրեմն դու պետք է մեռնես մի տարվա ընթացքում։ Ասեմ, որ մի անգամից մերժել եմ այդ ուրեմն մարգարեությունը, որովհետեւ մի քանի պատճառով։ Նախ առաջին հերթին Աստվածաշնչում կան այդպիսի պահեր, երբ որ մարգարեները զգուշացնում են արքաներին կամ կայսրներին եւ այլն, որոնք պիտի մեռնեն, որտեւ Աստծո կամքի դեմ են գնացել, կան այդպիսի բաներ։ Սակայն երբ որ դու քննում ես Աստվածաշունչը եւ այդ արքաների կյանքը, դու իսկապես հասկանում ես, որ նրանք մահացու մեղքեր են թույլ տվել իրենց կյանքի մեջ եւ Աստծո ճանապարով չքայլող մարդիկ են եղել, ում հանդեպ որ դրանք մարգարեացել են։ Ուրեմն Աստծո խոսքի համաձայն, երբ որ ես քննեցի այդ խոսքը, ես հասկացա, որ Աստծո խոսքը քարո զողը, որը այսօր այդքան լիքը բանա զոհաբերում, Աստծո հեղինակությունը հաստատելու, մարդկանց կյանք փոխելու, որ ես այդքան հաստատություններն եմ Աստծո կողմից, որ իրանց կյանքը փոխվում է իմ լայվերից հետո, այդպիսի մարգարեություն հակասում է Աստծո խոսքին։ Մանավանդ որ Աստծո խոսքը ասում է գնացեք, ավետանացեք եւ դուք կարիճների եւ ոցերի գլուխները կտրորեք եւ ձեզ ոչինչ չի լինի։ Այսինքն, եթե դուք Աստծո կամքն եք կատարում, Աստծո խոսքն եք հարուզում, ձեզ ոչինչ չի լինի, դուք պաշտպանված եք Աստծո, ուրեմն, գերբնական պաշտպանության տակ, Աստծո, այսպես ասած, կամքը կատարողները։ Դրա համար ես քննելով խոսքը հասկացա, որ այդ խոսքը իմ մասին բնավ չէր, եւ ես մերժեցի իր մարգարեությունը, ես իսկապես իր համար աղոթեցի, որտեղ ինձ համար արդեն պարզ էր, որտեղից էր գալիս դա, եւ ասեմ, այդ մարգարեությունը ինձ եկավ հենց Հայաստան իմ գնալու առաքելությունը, որ պետքա գայի անեի, դրանից երևի մի երկու շաբաթ առաջ, այսինքն դրանով Սատանան ինձ փորձում է շեղել, վախացնել, կասկածի տակ դնել իմ համոզվածությունը, որ իմ տեղ գալը ուրեմն Աստծուց է եւ այլն, եւ դրա համար այդ մարդուն օգտագործելով իմ կյանքում փորձում էր այդ հակառակ որոշումը կայացնել, բայց իրան չհաջողվեց դա, քանի որ ես Աստծո խոսքով եմ ամեն ինչ քննում եւ ես հասկացա, որ այդ մարգարեությունը Աստծուց չէր։ Մանավանդ որ ես նայ որ լսում եմ, շատ մարգարեներ կան այսօր խոսում են Աստծո Հայաստանի մասին, ինչ բարեխուշություն կա ասում են եւ այլ այլն, ասեմ ձեզ մի բան, շատ մարգարեներ կարող են ճիշտ բանել ասեն, ուղղակի դուք պետք է նայեք մոտիվացիան դրա ինչն է, որովհետեւ նայեք հատկապես եւ գուշակները ուշադրի, որ նայում եք, իրանք էլ շատ բան ճիշտ են ասում, բայց վատ բաներն են ճիշտ ասում, վատ բաները, որովհետեւ divine աշխարհը ինքը գիտի ինչ անելու եւ գիտի ինչ ծրագրեր ունի, եւ ասեն գուշակի կամ մարգարի միջոցով կարող են ձեզ տալ դա, եւ եթե դուք դա վերցնեք, սկսեք վախենալ, իրանք ձեր կյանքում դուռը բացվում, որպեսզի դա իրականանա։ Եթե դուք դա մերժեք եւ չընդունեք, հնարավոր է որ դա չիրականանա, որտեղ իրանք չկարողանան իրագործել, ինչ որ ծրագրավորել են։ Ուրեմն ցույց զգուշ եղեք, գուշակների մոտ հենց մեկը դրա համար մի գնացեք, որպեսզի սխալ բաներ ձեր կյանքի մեջ չհրճակվի եւ դուք դա չվերցնեք եւ դա չկատարվի ձեր կյանքում։ Ուրեմն մի խոսքով, ուզեմ ասեմ, որ մեկ էլ այդ պահին զգացեք, ինչ եք զգում։ Ես օրինակ շատ եմ վստահ իմ մեջի Սուրբ Հոգուն, ու երբ որ ես լսում եմ ինչ-որ մարգարեություն կամ ինչ-որ քարոզ եւ այլն, միանգամից զգում եմ, որ դա ճիշտ է, ճշմարտություն է, թե ոչ։ Եվ եթե ես լսում եմ մի հատ մարգարեություն, իմ մեջ սկսում է ամբոստանալ, ձիուպես մի բան ասեմ, սկսում է ամբոստանալ, ուրեմն դա Աստծո չի։ Ես անմիջապես հասկանում եմ, որ դա սխալ ճանապարհ է տանում, մերժում եմ նույնիսկ լսելը միջև վերջ, անջատում եմ եւ սկսում եմ միայն աղոթելով քանդել այդ իրանց ասասները, որպեսզի չիրականանա։
Եվ ուրեմն աստ կարող է աստծո մարգարեն էլ չարից խոսել, այո կարող է, աստվածաշնչի մեջ մի օրինակ կա, երբ որ մի մարգարեն աստված ասում է գնա այսինչ բանն արա, եւ հետո ոչ մեկի հետ հաց չուտես, նույն ճանապարհով հետ չգնաս, մի ուրիշ մարգարե լսում ա, որ ես աստոցիալը տեղա, գալի ասում ա, գիտես, ես էլ եմ մարգարե, ու աստված ինձ ասել ա, որ ես քեզի հյուրասիրեմ, արի գնանք մեր տուն հյուրասիրենք, ու տանում ա այդ մարդուն, ու դրանով դառնում ա նրա մահվան պատճառը, որովհետև աստված, քանի որ չկատարեց իր կամքը իր օծյալը, նրան ուրեմն ուտում ա, կարծեմ, չեմ հիշում, արջն ա ուտում, թե այրուցն ա ուտում, բայց մի հատ կենթանի իրան ուտում ա, ու ինքը տենց մնում ա, հետո այս մարգարեն, որ խաբել էր նրան, գնում ա նրա դիակը բերում ա և թաղում ա, այսինքն նույնիսկ աստծո մարգարեներին կարող է չարը միտք ներշնչել և մյուսի օծյալի կործանման պատճառը դառնալ, ուստի շատ զգուշ եղեք և մարգարեություն տալուց և վերցնելուց, թե արդյոք դա ինչ նպատակով է, որն է դրա մոտիվացիան և ինչ է դա փոխում, և աղոթեք, ամեն ինչ, որ ձեզ ասում են, կլինի դա մարգարեություն և այլն, միջև վերցնելը աղոթեք, աղոթեք աստծո խոսքի համաձայն քննեք, արդյոք դա աստծո կամքի համաձայն է, ոչ մի բան աստված ձեզ չի ասի, երազ տեսիլք կլինի, թե մարգարեություն կլինի, եթե դա աստծո կամքին հակասում է, կամ աստծո խոսքին է հակասում, աստվածաշնչով քննեք ամեն ինչ, որպեսզի իմանաք, և ուշադիր եղեք ձեր զգացմունքներին, որ Սուրբ Հոգին ձեզ կփորձի հուշել, և ձեզ հեռու պահել նման թակարդներից, որ հոգևոր աշխարհում ձեր առջև դրվում է։ Հիմա վերադառնանք մեր թեմային։ Ուրեմն աստված օգտագործում է պատկերներ, որպեսզի մեզ ինչ-որ մի բան, կամ պատմություններ, որպեսզի մեզ ինչ-որ բան բացատրի, մի շատ բարդ բան, որը մեր ուղեղի համար հասկանալի չէ։ Դրա համար Հիսուսը շատ ժամանակ, ուրեմն տարբեր բաներ հասկացնելուց առաջ, այրուցը, հենա մեկը գրել այրուցն ա, այրուցն ա ուտում, արջը չէ այրուցը։ Ուրեմն, միջին բան բացատրելուց Հիսուսը միշտ օգտագործում էր առակներ, որպեսզի հասանելի ձևով շատ բարդ բաները բացատրեր։ Ես էլ նկատած կլինեք, իմ վիդեոների ժամանակ շատ հաճախ եմ օրինակներ օգտագործում, պատմություններ, որպեսզի շատ բարդ բաները հասկանալի ձևով մատուցեմ։ Նույն ձև նաև աշխատում է Աստված, և նա պատկերների միջոցով, պատմությունների միջոցով ձեզ փորձում է ինչ-որ բան ասել, կլինի դա երաստ, կլինի դա տեսիլք, օրինակ Դավիթի մոտ, երբ որ գալիս է Նատանը աստվածաշնչի մեջ, նա սկսում է, հիշում եք, չէ, Դավիթը սպանեց իր ընկերոջը եւ իր զինակցին, որպեսզի կնության վերցնի նրա, այսինքն չէ, սկզբից ուրեմն պղծեց նրա կնոջը, եւ կինը, երբ որ Բերսաբեն, այսինքն Բաշիբան անգլերենով, ուրեմն նա հղի մնաց, որպեսզի թաքցնի իր մեղքը, նա ուրեմն այս զինակցին ընկերոջը պատրաստվեց բերեց հասրեց, ասում է գնա գնա քո կնոջ հետ տեղի, որպեսզի թաքցնի իր մեղքը, հետո երբ որ ընկերն ասում է չէ, իմ զինվորները երբ որ մարտի դաշտում են, ես պիտի հետ գնամ, եւ այլն, չի գնում իր կնոջը, ստիպած է լինում ուրեմն Դավիթը այդ տղամարդուն սպանի, որպեսզի Բաշիբան իրան կին վերցնի եւ իր մեղքը դրանով թաքցնի, ինչը որ չի վրիպում աստծո աչքից, աստծո ամենատես աչքը ամեն ինչ տեսնում է, և դա բացեց իր օծյալին Նաթան մարգարեին, տեսնում եք, մարգարեն ոչինչ չգիտեր այս պատմության մասին, բայց իմացավ, քանի որ աստված նրան հայտնեց, և մի օր գալիս է Նաթան մարգարեն Դավիթի մոտ, և ասում է, գիտես, քեզ մի պատմություն պիտի պատմեմ, ապրում են իրար կողքի հարուստ ու աղքատը, կարող եք այդ պատմությունը կարդալ աստվածաշնչից, շատ հետաքրքիր է, ես մոտավորապես եմ հիմա պատմում, և ասում է հարուստ ուներ լիքը ոչխարներ և այլ վայլն, իսկ աղքատը մի հատ ոչխար ուներ, և ասում է, երբ որ իրատուն հյուր ա գալիս, ինքը բռնում է այդ աղքատի մի ոչխարն ա մորթում և հյուրասում իրա ուրեմն ընկերոջը, իրա հյուրերին, ասում է, ինչ պիտի անել այդպիսի մարդուն, Դավիթը բարկացած ասում է, պիտի սպանել նրան, ասում է, ինչպիսի հանցանք է և այլն, և ասում է, չէ, որ այդ մարդը դու ես, ասպա դու ունես կանայք, դու ունես հնարավորություն ինչ կանայք ընտրելու, բայց դու վերցրեցիր քո ընկերոջ միակ կնոջը և նրան զրկելով կյանքից, այսինքն եթե ինքը սկզբից միանգամից գնար այդքան բանը Դավիթին ասեր, միգուցե Դավիթ թագավորը ուրեմն հրամայեր նրան սպանել, չէ, որտեղից գիտես դու այս բաները և այլն, բայց պատմության միջոցով շատ հասկանալի բացատրեց և ցույց տվեց նրան մեղքի խորությունը, և Դավիթը ուրեմն մեղա եկավ, նստեց, ծոմ պահեց, աստծո առաջ գնաց աղոթելու օրերով ու գիշերներով, որ իր մեղքին ուրեմն թողություն խնդրի, և աստված նրան ներեց, սակայն ամեն մեղք ունի իր հետևանքները, և նրանց առաջնեք զավակը մահացավ, ոչ մի մեղք առանց հետևանք չի անցնում, ասեմ դա, որ իմանաք, հնարավորություն կա ներվելու, բայց անհետևանք դա չի անցնում, ուրեմն մենք տեսնում ենք, որ աստվածաշնչի մեջ շատ է օգտագործում աստված պատմություններ, ես մի բան ձեզ պատմեմ, ուրեմն մի քանի ժամանակ առաջ ես շատ հիասթափվել եմ ամեն ինչից, հատկապես ես որ ամեն տեղից ելնող, այսպես ասած, իմ մասին ինչ ասես խոսում ա,
Ասեմ, որ եթե ինձ դուք իսկ ճանաչեիք շատ վաղուց, միջև էս բլոգներ անելը, ես շատ փակ մարդ եմ եղել, private, չեմ սիրել իմ մասին ոչինչ պատմել, ոչինչ ասել, հիմա ես որ սենց պատմում եմ ես, ես որ ձեզ ասում եմ ես ամեն ինչ, եսի, ուղղակի աստված իմ մեջ շատ մեծ փոփոխություններ արել, որ ես հանգիստ խոսում եմ իմ մասին, ես շատ փակ մարդ եմ եղել, փոքր ժամանակներից, ես իմ հետ միշտ ամեն ինչ կիսվել են, ես ամեն ինչ իմացել եմ, խորհուրդ եմ տվել, միշտ այդպես եկել են մարդիկ իմ մոտ, բայց ես երբեք ոչինչ չեմ կիսվել, ոչ մեկ ոչ իմ ցավն իմացել, ոչ իմ ուրախությունը, ես ամեն ինչ շատ խորն եմ պահել իմ մեջ, ոնց որ վախեցել եմ բացել, եւ Աստված ինձ հետ շատ աշխատել, որպեսզի ես այսօր կարողանամ, ես ինչ որ իմ հետ Աստված արելա, ես կարողանամ հանգիստ պատմել, նույնիսկ այն սխալները, որ ես արել եմ, կամ այն փորձությունները մեջով, որ ես անցել եմ, եւ այլն։ Եվ ուրեմն ինչ էի պատմում։ Հա, երբ որ ես ուրեմն ես տենց մարդ եմ եղել, որ շատ պատվախնդիր մարդ եմ եղել, որ հանկարծ մեկը իմ մասին մի բան վատ բան խոսար, ես միչև այդ մարդուն վերջնականապես ոչինչ ասնեի, չէի հանգստանա։ Հիմա էլ էլ այն մեջ շատ փոխվել, ես հիմա էլ արդեն ամեն մեկին օրնում եմ, տալիս եմ աստծո ձեռքերի մեջ, որովհետև հասկացել եմ, որ ինչքան էլ որ ես ամեն գնով ոչինչ ասնեի այդ մարդուն, երբեք չեմ կարողանել այն, ինչ աստված կարող է նրանց հետ անել, իսկ աստված շատ հզոր ձևով դա շատ պատմություն ինչ ասում ես ցույց է տվել, թե ինչ էր կարանա անի, ես միշտ զարմացել եմ ուրեմն դրա վրա, դրաման ես հիմա դա էլ եմ շատ փոխվել, Աստված ինձ շատ աշխատանքի արել։ Եվ ահա եւ վերջերս էլի տենց էլի հարցակումների տակ էի, ինձ էլի ամեն տեղից հելնող ինձ հայհոյում, ասենք դիվան քշող ինչ-որ մի տղամարդ, որ ինքը իրա ոչնչությունը թաքցնելու համար, որ ինքը երբեք այդքան քաջություն չի ունեցել, ասենք իմ 10%-ը, կարողանում է ինձ հայհոյի, ասենք կամ մտենց տիկնայք, որոնք իրանց կյանքում, ասենք ինչ որ մեկի կյանք չեմ փոխել, բայց ուզում են ինձ ինչ որ ձեւ ցավաստել, որովհետև ես այսօր լիքը մարդկանց կյանք եմ փոխում, եւ այլն, իրանց այդ այնց այդ ոչնչությունը թաքցնելու համար փորձում են ինձ վիրավորել, եւ այլն, եւ ես ժամանակ որ լիներ, այդ մարդկանց շատ վատ պատասխան կտայի, բայց ես վերջերս ես ուղղակի նրանց օրնում եմ, բայց իմ ոնց որ նեղվել էի դրանից, եւ ազդվել ասացի, ես էլ ոչինչ չեմ անելու այս ժողովրդի համար, ոչ մի բան ասացի, Տեր Աստված, ես խոսում եմ Աստծո հետ ու ասում եմ, ես հարցեր ունեմ քեզ։ Ես քեզ հարցեր ունեմ ու լիքը ինչի համար աս ալինում, երբ որ ես լավ բան եմ անում իրանց համար։ Ասենք ձվաձեղ եմ անում ձեռներից մեջ ու տալիս եմ ու ոչինչ չեմ պահանջում դրա փոխարեն, ու ինձ ասենք քացով ինձ խփում են ու կծում են ինձ, ես հարցնեմ ինչի համար, ես ինչի համար ես այս բանը շարունակեմ անեմ, ու ես ասում եմ, ոչ հոգևոր լայվ եմ ուզում անեմ, ոչ քաղաքական լայվ եմ ուզում անեմ։ Ու ասենց կրվում եմ ես, ու ունենց իմ մոտ բարկացած վիճակա, ու ես զգում եմ, որ Աստված ինձ ասում է, դու գնա պարկի քնի, դու պետք է հանգստանաս, դու գնա պարկի քնի, ու ես գնացի քնելու, մեկ-մեկ էլ ես լինում այ չէ, պահ, որ դու պարզապես գնում ես, մտնես քո վերմակի տակ, ու թվում է, թե ամբողջ աշխարհից դու արդեն թաքնված ես, ոչինչ չունես, ոչ խնդիր ունես, ոչ հոգս ունես, եւ այլն։ Ու դες ես պարկեցի ու միանգամից քնեցի, ցերեկվա ժամին միանգամից քունս տարավ ու ես քնեցի, ու ես տեսնում եմ մի երազ, մարգարյական երազ, որով Աստված ինձ հետ խոսեց։ Ես որ ասում եմ Աստված ինձ հետ խոսում է երազներով, տեսեկներով, տալիս եմ հարցերի պատասխանները, դրա համար եմ ասում։ Ու իմ հարցի պատասխանը, որ ասում եի, ի՞նչ հա տալիս էս իմ հարցքանց։ Չէ՞ որ անց կյանքում ոչինչ չի փոխվում։ Ոչ իմ ոգևոր վիդեոներից հետո է փոխվում, ոչ էլ իմ քաղաքական վիդեոներից հետո։ Ու ասում եի, ի՞նչ համար եմ ես ժամանակս դնում, այսքան զոհաբերություն անում, իմ անձնական ժամանակից, իմ երեխեքի ժամանակից, իմ բիզնեսից եւ այլն։ Բողոքում էլի, բողոքներից գիրքը բացել է, հանկարծ լուրջ չընթունեք, լուրջ Ժորժեն իսկապես շատ եմ սիրում, ու ես էլի շարունակելու եմ անեմ, մեկ-մեկ ուղակի տենց պահեր լինում ա, բոլորիս մոտ ա լինում, իմ մոտ էլ տենց կարելի է, բայց դուք հանկարծ չկասկածեք, որ ես իսկապես շատ եմ սիրում, և շատ եմ ուզում ձեզ ամեն ինչով օգնած լինեմ, ինչ որ իմ ուժերի սահմաններում կլինի, որտեղ ես առաջին հերթին Աստծո ծառանեմ, և հետո իմ ժողովրդի նվիրված զավակնեմ, և հետո նոր գալիս ա մնացածը, հետո գալիս եմ ես մայրեմ, հետո գալիս եմ, որ ես աղջիկ եմ, քույրեմ, ընկերուհի եմ, նոր վերջում գալիս ա, որ բիզնեսմեն եմ, և այլն։ Հիմա ուրեմն գնացի ու քնեցի ու ես տեսա մի հատ երազ։ Ուրեմն իմ երազից մեջ ես տեսնում եմ մի կին, որ նստած է, եւ տեսնում եմ մի կրակե ձեռք, որ գալիս է, որ նրան խեղդի, նրա բգից բռնի։ Ու ես կանգնում եմ այդ կնոջ կողքը եւ նրան ասում եմ, դու գիտես, դու Աստծո զավակ ես, Աստված քո կյանքում ծրագրեր ունի, դու Աստծո թանկագին զավակն ես, դու պետքա աղոթես, դու պետքա խնդրես, դու պետքա փրկվես, դու պետքա Աստուն ճանաչես, եւ այսպես խոսում եմ իր կողքը կանգնած, ու այդ կինը ուրեմն ինձ նայում է գլխով անում սենց, ինքը ընդունում այն ասածը, ու ես տեսնում եմ այդ ձեռքը, որ սենց դանդաղ գալիս էր կրակե ձեռքը իրան խեղդելու համար, դառնում է քարե ձեռք, փշրվում ու թափվում է այդ իմ խոսքերից հետո տեսնում եմ մի տղամարդ, որ նստած է, էլի տենց մոտապես մի 45-50 տենց տարիքի,
Եվ էլի քարե ձեռքա գալիս, որ նա բգից բեռնի ու խեղտի, ու ես գալիս եմ ու ասում եմ, չէ, դու պիտի փնտրես ճշմարտությունը, ճիշտը էսի է, ճիշտը վերլուծելնա, ճիշտը մտածելնա, մի հատ հասկանալնա, հասկանալ թե որ սա որնա ճշմարտությունը եւ որնա սուտը, ու ես հենց ուսուցանում եմ ինչպես իմանալ ճշմարտությունը, ինչպես վերլուծել եւ այլն, ինչ որ ես հիմնականում անում եմ իմ քաղաքական լայվերի միջոցով, իսկ այն սկզբինը հոգեվոր լայվերի միջոցով եմ ես անում, եւ ուրեմն ես տեսնում եմ այդ քարե ձեռքը նորից փշրվում եւ թափվում է։ Եվ տեսնում եմ մի մարդ, որ ընկել է ձիուց, ու ես գնում եմ, ձեռքերս այսպես դնում եմ սմբակի տեղ, ու ասում եմ, այստեղ դիր ոտքդ, եւ բացացի նորից նստի այդ ձիու վրա, ու այդ ընթացքում, երբ որ ինքը ոտը տեղավորում է իմ ձեռքերի մեջ, որպեսզի տեղավորվի, բարձրանա իր ձին նորից նստի, ես այդ ժամանակ իրան ասում եմ, դու պետքա ճիշտ ղեկավարես, պետքա հոգաս քո ժողովրդի մասին, ու պետքա դու մտածես շահերից, ժողովրդի շահերից, ոչ թե անձնական, դու պետքա ճիշտ վերլուծես, որտեղ դու պատասխանատու ես, ու դու պետքա քո պատասխանատվությունը լուրջ ընդունես, եւ այլն, ու սենց ասելով ես իրան օգնում եմ, որ բարձանա ձիու վրա նստի, ու մեկ էլ այդ պահին տեսնում եմ, ինքը նստում է, ձիով գնում է այդ հեծյալը, ու ես շրջվում եմ ու տեսնում սատանան իմ դեմը կանգնած, ուրեմն աչքերը կարմիր, գլխին սենց սև ինչ-որ բան գցած, ու ասում եմ, ես քեզ գիտես ինչ եմ անելու, ու ես ասում եմ, դու ինձ ոչինչ չես կարող անել, ես Աստծո զավակ եմ, ես պաշտպանված եմ գերբնական պաշտպանության տակ, ու արթնացա։ Միջալուց էս երազը երևի այդքան առաջ չէր, միջև իմ Հայաստան գալը, ու մենք տեսանք իմ համար չարը ինչ էր ծրագրել ու ինձ ինչ էր ուզում աներ, բայց իրան չհաջողվեց, որտեվ ես իսկապես Աստծո զավակ եմ եւ Աստված ինձ պաշտպանում է իր երկնային զորքերի միջոցով։ Եվ ուրեմն ես արթնացա եւ հարցրեցի, թե ինչ ես ինձ ցույց տալիս, ինչպես ես հասկանամ այս երազը, ու երազը իմ մոտ սկսեց կամաց բացվել, մի օրում չէ, մի որոշ ժամանակ տևեց, մի երկու շաբաթ տևեց, միջև կամաց ես հասկացա, դա ինչ էր նշանակում։ Ընդհանրապես, երբ որ բռնում ես մարդու կոկորդը, ապացուցված փաստ է սա, նա այն ոչինչ չի կարող անել, ընկնում է պանիկայի մեջ, եւ շուտ այսպես ասեմ, պանիկայից ինքը ավելի շուտ է հավանական, որ կզոհվի, ու իրան չի կարող պաշտպանի, ասենք եթե նա խփես նրա ոտքը կամ բռնես նրա ոտքը կամ ձեռքը եւ այլն, բայց կոկորդից միանգամից ուրեմն մարդը սկսում է պանիկայի մեջ ընկնել եւ հանձնվում է։ Ուրեմն կոկորդը շատ կարևոր է։ Եվ այդ ձեռքը, որ գալիս էր կոկորդ բռնելու, ես հասկանում եմ, որ վերջնական ուզում էր կործաներ այդ կնոջ այդ տղամարդուն, իսկ ով էր այդ կինը կամ ով էր տղամարդը։ Կինը դա իմ հոգևոր լայվերը նայող մարդիկ են։ Ասեմ, որ միայն կանակ չեմ իմ հոգևոր լայվերը նայում, ես զանգեր եմ ստանում եւ Ռուսաստանից, եւ Հայաստանից, եւ Ամերիկայից, որ տղամարդիկ են ու ասում են, որ սկսել են Աստծուն ճանաչել իմ միջոցով։ Ուղղակի տղամարդիկ, քիչ գիտես ինչ ձև են, այնպես պալոշ չի էլի, որ իրանք հոգևոր լայվեր են նայում, դրա մասին ասեն, իրանք սուսուփուս են նայում, առանց լայք անելու, առանց կոմենտ գրելու, սուսուփուս պրոստը հետևում են, վերլուծում են, իրանք մեջ գծում բռնում են, աստվածաշունչ էլ հետո կարդում են, բայց բոլորիս թաքուն։ Ես մի հատ մեկը կար ինձ զանգեց, ասես դու չես հավատա, քիչ ջան, մի հատ ընկեր ունենք, որը մի քիչ են աշխարհի մարդ, հա, գողական աշխարհի մարդ, հա, ու ասում մի օր կորավ, մեր իրար հետ նստած ենք, կորավ, ասում եմ, մեկ է սենյակի դուռը բացենք, տեսենք թաքուն նստել է, քո լայվն է նայում, այն էլ հոգևոր, ու ասում ենք զարմացանք, ու ինքը ասեց, չի՞ զարմանում, ես միշտ էլ այս աղջկան լսում եմ, հատկապես իր հոգևոր եթերները, եւ ասեմ վես, որ բոլորի սրտին ա կպնում Աստծո խոսքը, այն մարդկանց, ովքեր բաց են Աստծո առաջ, ու մեջ որ Աստված լույս ա տեսնում, եւ լույս ինքը կարա տեսնի ցանկացած մարդու մեջ, եւ մարդասպանի, եւ բանտարկյալի, եւ գողական աշխարհում գտնվող մարդու, եւ ընտանիքի հորը, եւ վարորդի, եւ բժշկի, եւ գիտնականի, բոլորի մեջ ինքը կարա տեսնի այդ լույսը, ու բերի նրա հարցի պատասխանները, բերի իր խոսքը, եւ ցանի նրա մեջ, միչեւ որ այդ ցանածը ուրեմն տա բան, ինչ են ասում, սեժմեր տա եւ պտուղներ տա։ Այնպես որ տղամարդիկ էլ են նայում, իմ եթերները պրոստը ձեն չեն հանում, բայց հիմնականում իմ եթերները նայում են հոգևոր կանայք, ասենք 60% կանայք են, ես նայում եմ իմ ստատիստիկան, ուրեմն իմ այդ YouTube-յան եւ Facebook-յան ստատիստիկաները, 60% կանայք են, դրա համար կիներ խորհրդանշում, այն որ նստած էր, եւ ես իրան ասում եմ, դու Աստծո զավակ ես, դու Աստծո պաշտպանված ես, դու Աստված քեզ համար մեծ ծրագրեր ունի, նա քեզ սիրում է եւ այլն, եւ ես իսկապես իմ հոգեոր լայվերի մեջ հիմնականում դա եմ ասում, որ Աստված ձեզ իսկապես սիրում է, նա ձեզ անչափ շատ է սիրում, որ ամեն ձևով փորձում է ձեզից յուրաքանչյուրի սրտին հասնի, իր ձևերով, իր մեթոդներով, իր ընդրյալ զավակների միջոցով,
ձեզով, կլին դա վիդեո, կլին դա գիրք, կլին դա ձեր հարազատներից չոր մեկը, բայց նա ձեզ անպայման գալիս եւ գտնում է եւ ձեզ ասում է, որ ձեզ սիրում է, ինչ որ մեկին օգտագործում, ձեզ հետ խոսում է, օրինակ հիմա իմ միջոցով։ Սա աստծո 5-րդ մեթոդն է, որ մենք մյուս անգամ կուսումնասիրենք։ Մարդկանց միջոցով էլ է նա ձեզ հետ խոսում եւ ահա իմ միջոցով նա այդպես խոսում է։ Եվ դա ցույց էր տալիս, որ հիմ հոգեվոր վիդեոները ինչպես են քանդում այն ձեռքը, որոնց կոկորտից ուզում է բռնի եւ կործանի նրանց, եւ այս խոսքերով այդ քարիպես թափվում է սատանայի բոլոր կեղծիքը եւ ստերը նրանց կյանքի մեջ։ Տղամարդը, որին ես տեսա, դա իմ քաղաքական վիդեոներ նայողները։ Հիմնական տղամարդիկ իմ քաղաքական վիդեոներն են նայում, այդ ստատիստիկան դա է ցույց տալիս, որ հիմնական նրանք դրանով են հետաքրքրված եւ քաղաքական վերլուծություններին են շատ ուշադրություն դարձնում։ Եվ այ երբ որ նրանց ասում եմ, որ հաստի գրել են քինը եկեղեցու խորթի, բայց չէ, այս պարագայում այո, ճիշտ եք դուք, բայց այս երազի մեջ չէ, ես հասկանում եմ երազս, մեկնությունը, եւ կարող եմ ասել, որ այդքան էլ տենց չի, կան էլ ուղակի իմ հետևորդների մասին են խոսքը, որտեղ իմ հարցը հենց նրանց էր վերաբերվում, ովքեր են իմ հետևորդները, իմ ժողովուրդը եւ այլն, եւ հենց իրանց էր ցույց տալիս ինձ Աստված։ Բայց դուք ճիշտ եք, այո, կինը եկեղեցու խորտն է Աստվածաշնչի մեջ, բրավո, ապրեք։ Ուրեմն այնտեղ ասում է, որ եւ ես այդ տղամարդուն, որ ասում եմ, պետք է վերլուծես, պետք է հասկանաս, որտեղ են քեզ խափում, որն է ճշմարտությունը, վերլուծես ամեն ինչ, որպեսզի տեսնես այն թաքնված ճշնամիներին եւ այլն, եւ դրանով էլի քայքայում եմ ես սատանայի գործերը, որ փորձում է մանիպուլյացիային միջոցով, ստի ու զրպարտանքի միջոցով մարդկանց շեղել ճիշտ ճանապարհից եւ լարել իրար դեմ, պարակտում մցնել։ Եվ այդտեղ էլ տեղ եմ քանդում այդ ձեռքը եւ տապալվում ան դրա ծրագրերը։ Աստված ինձ ցույց տվեց, թե երկու վիդեոների միջոցով ես ինչ արդյունքի եմ հասնում, ինչ հա կատարվում ընդհանրապես անտեսանելի ձևով, հա, մարդու հոգեբանության մեջ, հոգեվոր աշխարհում եւ այլն։ Իսկ այն հեծյալը, որ ընկել էր, սրանք են մարդիկ են, ովքեր ինչ-որ իշխանություն ունեն, կլինեն դա իշխանական, ուրեմն ինչ-որ պաշտոն ունեցողներ, կլինեն դա բիզնեսմեններ, կլինեն դա ինչ-որ մի տեղ իշխանություն ունեցող մարդիկ, որոնք իրանցից կախված ժողովուրդ ունեն և իրանց ղեկավարում են բիզնեսմեններ եւ այլն, արդեն ասել դասատուներ եւ այլն։ Եվ այդ մարդկանց ես փորձում եմ նորից նստեցնեմ այդ պաշտոնին, որտեղ իրանք ընկել էին իրանց դիրքից, նորից դնում եմ այնտեղ, որպեսզի նրանք ճիշտ ղեկավարեն, ճիշտ կառավարեն այդ մարդկանց, ովքեր իրանցից կախում ունեն, եւ իրենց սովորեցնում եմ, որ դու պետք է ձեր շահը մի կողմ դնեք, այն շահը եւ այլն։ Ինչու ես հաճախ եմ անում ին վիդեոների մեջ հենց իշխանությունների հետ խոսելուց։ Եվ այդ էսենց այդ մարդիկ են, որ Աստված ինձ ցույց տվեց, որ իրանք նույնպես այս վիդեոները լսում են եւ իրանք հետեւությունները անում են, Աստված ինձ դա ցույց տվեց։ Եվ դրա համար նաեւ ցույց տվեց, թե իմ դեմ ինչպիսի հարցակում է լինում հոգեոր աշխարհում, ինչ են իմ հետ պատրաստվում անեն, դա նույնպես Աստված ինձ ցույց տվեց, որպես ես զգուշանամ եւ խնդրեմ, որ ինձ համար աղոթեն։ Ինչը որ ես արեցի ին վիդեոնես մի քանիսի ժամանակ եւ խնդրեցի, որ դուք ինձ համար աղոթեք, որովհետեւ այն պայքարը, որ ես տանում եմ, չի կարող հակառակություն չունենալ, որովհետեւ ամեն մի փրկված կյանքի համար, ամեն մի փոխված կյանքի համար, ուրեմն իմ դեմ հակառակություն է աճում սկզբից հոգևոր աշխարհում, հետո դա փոխանցվում է ֆիզիկական աշխարհի իրանց խամաճիկներին, որոնք էլ փորձում են ինձ ինչ-որ ձևով ցավացնել, նվաստացնել, վիրավորել եւ այլն, որպեսզի ինձ հիասթափության հասցնեն, որ ես այլևս դա չանեմ եւ մարդկանց կյանքերը կամ մարդկանց մտածելակերպես ոչ բան չփոխվի։ Ինչը որ մենք տեսանք, որ ինչ որտեղ դա լինում էր, հա, ես արդեն ոնց որ զենքերս դրել, ասել չեմ անելու, ես իմ կյանքով պիտի ապրեմ սրանց հետո եւ այլն։ Ինչ որ մեկա չի լինելու, ես գիտեմ, որ չես կարա դու աստծո կամքին դեմ գնաս, ինչքան էլ գնաս հովնան մարգարե լինես, զուկը գգա կբռնի քեզ, կբերի նորից այդ տափի վրա կդնի, որտեղ աստված եթե ծրագիր ունի, միևնույնն է, իր կամքը լինելու է, ով էլ ուզում ենք մենք լինենք։ Так, ուրեմն տեսեք ինչ պատկերավոր, ինչ է ուզում ասել, որ Աստված պատմություններ է օգտագործում, որպեսզի քեզ շատ հետաքրքիր ձևով խորը բաներ բացատրի, եւ ինքը շատ հետաքրքիր ձևով ներկայացրեց իմ աուդիտորիան, եւ ինչ ա լինում հոգեոր աշխարհում, երբ որ այդ վիդեոները ես անում եմ, եւ ինչ ա այնտեղ փոխվում, եւ բնավ պատական չի, որ Հայաստան, երբ որ ես եկել եի, ինձ ասացին, ծնողները մտեցան ու ասացին, որ ինձ համար ամեն ինչ պատրաստ են, եւ ասեմ, որ իրանք իրանց տունը բացեցին ինձ համար, իմ գնալու օր այրոպորտում իրանք
մնաց տան մեջ, սեղան քծվեց, իմ հյուրերի սիրանք ընդունեցին ու ճանապարհեցին, որպեսզի ես գոնե այդ հոգսերով չզբաղվեմ, իմ ընկերու հետ միասին, ասեմ Աստված իմ կյանքում այնպեսի մարդկանց է դնում, որ իմ հոգսս թեթևակի, թեթևացնեն, որպեսզի ես կարողանամ տանեմ այն ծանրությունը, որ տանում եմ, եւ ինչի համար են իրանք դա անում, որտեվ իրանք տղան, իրանք երեխան, ընկեր էլմոների ազդեցության տակ, եւ համարյա ոչ մեկի չէր լսում, իրանք պես շատ մեծ անդունդ էր առաջացել, որպես ծնող եւ զավակ, եւ իմ վիդեոների միջոցով էր այդ տղան դարձի եկել, ինտեգրացիան մտկերից հեռու մնացել եւ եկել էր ու վերադարձել էր ընտանիք, եւ հիմա արդեն եկեղեցի է գնում, աստվածաշունչ է կարդում, աստծո խոսքն է ուսումնասիրում, այդ հոյակապ տղա, ես ասում եմ, մտածում եմ, որ իքիմ տղեն արդեն, այ այդքան ոնց որ իրան ինձ հարազատ մարդ եմ համարում, ու գիտեմ հիմա, որ ինքը լսում ա, որտեւ ինքը երբեք իմ վիդեոնից ոչ մեկ բաց չի թողում, ծնողներին ա միատ էլ ուղարկում ու ջղայնանում ա, որ եթե հանկարծ ծնողները այդ պահին չեն լսում, մի քիչ ուշ են լսում, իրանց վրա շատ ուժեղ ջղայնանում ա, ուրեմն ուզում ասեմ, որ այդ տղան իսկապես Աստծո զավակ ա, եւ Աստված, տեսնում եք ինչպես ա գործում, ինքը գիտի ինչ ա կատարվում մարդկանց մեջ, եթե ինքը չի լսում իր ծնողին, բերում այնպիսի մարդկանց, որոնք իրանք կլսեն, եւ դրա միջոցով փրկություն ա բերում, տեսնում եք, Աստված հոյակապ հայր ա, ինքը շատ լավ հայր ա, դուք պապա ունեք երկնքում, ինքը հայր չէ, ինքը պապա ա, ու ինքը բոլորիդ մասին, Աստված ջան, կներեք, երբ որ ես Աստծո սիրո մասին խոսում եմ, իմ մեջ այդ սերը զգում եմ, չեմ կարում ես ուղակի պահեմ, ինքը ձեզ ինչքան շատ ա սիրում, որ ինքը ամեն գնով ուզում ա բոլորիդ փրկած լինի, Տեր Աստված շնորհակալ եմ քեզ, օքեյ, մենք թերահավատ ենք մոտենում մի բաների, որ մենք, ասենք, մեր կյանքում մենք չենք տեսնում, մենք սկսում ենք թերահավատ ձևով մոտենալ դրան, բայց ու ասենք կարծում ենք, թե մարդիկ երևի գժվել են, ինչ տեսիլքներ, ինչ երազներ, բայց ես ձեզ մի բան ասեմ, ժողովուրդ ջան, նույնիսկ տղամարդիկ տեսիլքներ տեսնում են, երազներ տեսնում են, ու եղել են պահեր, երբ որ իրանք զանգել են ինձ, ոչ մեկի չեն կիսվե, ինձ ասել են, գիտես, ես ինձ երազ եմ տեսե, ես միշտ մտածել եմ, որ կամ տեսիլք եմ տեսե, ինձ թվացել է, թե աշկի սա թվաց է, բայց եղել են ամեն մարդու կյանքում Աստված բացում է տեսիլք կամ երազներ կամ հակառակը, հոգևոր աշխարհից չար բաներ են տեսնում, հատկապես եթե այդ մարդկանց կյանքում բաց դռներ կան, ու եթե դուրդ բաց ա, տանը դուրը բաց, եթե թողնեք, գող չի մտնի ձեր տուն, իհարկե կմտնի, հլը որ մտնի, տենա վաբշի չեք էլ ընդիմանում, թողմեք, որ ինքը ձեր տունը թալանի, հաջորդ անգամ ընկերների հետով ա գալու, ու իմացեք, դրա համար էլ դժբախտությունը երբեք մենակ չի գալի, որտեղ երբ որ դուրը եք բացում ձեր կյանքում, գալի լցվում են ձեր կյանք գողերը, դրա համար փակեք այդ դռները, որպեսզի չկարողանան մտնել, հոգևոր բան եմ հիմա ասում, նույն ձևը աշխատում իր օրենքներն ունի ինչպես ֆիզիկական աշխարհը. Եվ եթե դուք ինչ-որ մի բան չգիտեք, կամ ձեզ համար տարօրինակ է դա, աղոթեք, աղոթեք ու Աստված ձեզ էլ կտա, որպեսզի ձեզ համար դա տարօրինակ չթվա, ես եղել ա պահեր, որ կասկածել եմ ինչ-որ մի բանի, ու դա իմ հետ եղել ա, ու ես սկսել եմ ծիծաղել, թե Աստված ինձ ոնց ա ցույց տվել, որ դա Աստուց ա եղել, ու ես կասկածել եմ, տես ասում ա, որ ես եմ դրա հետևում կանգնած, իզուր ես կասկածում, այնպես որ դուք էլ աղոթեք, եւ Աստված ձեզ էլ կտա տեսիլքներ ձեր կյանքի վերաբերյալ, կամ ինչ-որ մեկին օգնելու համար, կամ ձեր ազգի, եւ իմացեք, հիմնականում մարգարեությունները, տեսիլքները կամ երազները միա ոչ միայն ձեզ համար են, այլ նաեւ ձեր շրջապատի մարդկանց համար են, որտեւ ամեն մի բան, որը ձեր կյանքը փոխվում ա, կարա լինի մարգարեություն մյուսի կյանքի մեջ, նույնպես այն փոխելու, ուրեմն Աստծո տված երազներն ու տեսիլքները մի քանի բան զգուշացում, էլի, Աստծո տված երազներն ու տեսիլքները չեն հակասում Աստծո խոսքին, նրանք համապատասխան են Աստվածաշնչին, Աստվածաշնչի ճշմարտությանը, երազներում խտրականություն չի դրվում, երբեք ինչ-որ մի ազգի չի ասում, դու ավել լավն ես, կամ մյուսը, կամ քեզ ասի, որ դու լավն ես, կամ են մյուսը, եւ այլն, խտրականություն չի դրվում, նա բոլորի համար է այդ տրված խոսքը, հիմա ուզում ասեմ, իմ երազը նաեւ կարա լինի այլ ազգերի համար, ես շատ ուրեմն նամակներ եմ ստանում այլ ազգերից, ովքեր որ Facebook-ում տեսնում են, որ view-ներ ունեմ եւ այլն, ինձ ասում են, ինչ ես դու խոսում, ես ասում հոգեվոր խոսք եմ խոսում, իրանք ասում են, կլինի անգլերեն անես, կամ subtitle-ներ դնես, որ մենք արթանք, եւ հասկանանք, ճիշտ ես փորձեցի սաբթայթլներ դնեմ անգլենով, կամ ռուսաստանից են շատ ինձ դիմում, ռուսաստանի հայրը եւ ռուս ընկերուները ուզում են, կամ ուկրաինացի սլավոնական ժողովուրդները շատ են էլի ինձ գրում, որ ինչ կլինի ռուսերենով արա, ես ասում ռուսերեն քան լավ չեմ խոսում, դրա համար չեմ անում, անգլենով այո, բայց ռուսերեն չէ, իրանք ասում են կլինի սաբթայթլ դնես, մեր ռուս ընկերներն էլ են շատ ուզում հասկանան, ես փորձեցի մի քանի անգամ սաբթայթլ դնեմ, բայց իմ հայրենը ոնց որ թե լավ չի հասկանում, որ սիրինա լավ հասկանում հեռախոսս, ոչ էլ
Ուրեմն subtitle-ները սխալ մխալ բաներ են թարգմանում, դրա համար չեմ կարողանում։ Եթե ինչ-որ մեկը կա ինձ օգնի, ասենք իմ ասածները subtitle գրի, ես ուղակի դնեմ վիդեոների տակ, դա ճիշտ ավելի լավ կլինի, որ մարդիկ կարող են հասկանալ ինչ մասն է խոսքը, քան թե, բայց ուզում եմ ասեմ, որ նույնիսկ այլ ազգերի մեջ բավական մեծ հետաքրքրություն կա, ուրեմն այս live-երի համար։ Ես չեմ ուզում խտրականություն դնեմ միայն հայերի համար, բայց ես գիտեմ, որ իմ կանչը հայերի համար է, սակայն ես կուզենամ իրանց էլ ուսուցանեմ, ես այլ ազգերից էլ շատ մարդկանց հետ նստում եմ, առանձին աստուց խոսում եմ անգլերենով եւ այլն։ Ես մենակ մի բան կարող եմ ասել, որ ապագայում ես ուրեմն մի գիրք եմ գրելու, որ անգլերենով եմ գրելու եւ հայերենով, եւ հնարավոր է, որ ես շարունակեմ գրքեր գրել անգլերենով, որպեսզի նաեւ անգլախոս հասարակության համար հասանելի լինի այն հրաշքները, որ Աստված կատարում է կամ այն խոսքերը, որով նա փոխանցում է։ Ուրեմն խտրականություն չի դնում։ Տեսիլքը եւ բանը մարդկանց մեջ եւ ազգերի մեջ խտրականություն չի դնում։ Իմաստը միանգամից չես կարող հասկանալ, հետո ես աղոթում եւ նա կամած կամած քեզ բացատրում է, թե ինչ է ցույց տալիս։ Եվ այստեղ գրել եմ Աստծո հեղինակությունը երբեմն հաստատելիս հնարավոր է, որ ձեր հեղինակությունը հարվածի տակ դնեք։ Ուղղակի պետք է հիշեք դրա մասին, որ ձեր հանդեպ հակառակություն է լինելու, քանի որ ճշմարտության դեմ այսօր աշխարհում խավարի պայքար կա, լույսի դեմ խավարը պայքարում է, սուտը պայքարում է, զրպարտությունը պայքարում է, եւ հիմնականից այդ մեթոդներով էլ պայքարում է, եւ ձեր մասին բավականին լավ բամբասանքներ, շատ բամբասանքներ կտարածեն, ստեր ու զրպարտություններ եւ այլն, որովհետեւ դա զենքերից է հիմնականում, սատանը ենքից մեկն է։ Միջալոց դրամաստել ես մի վիդեո կանեմ, ինչպես է մեր դեմ կռվում չարիքը, ինչ մեթոդներով եւ ինչ կարելի անել, որպեսզի նրան ոչինչ չհաջողվի։ Դրամաստել ես հաջորդիվ վիդեոներ կանեմ։ Ուրեմն Ջան Լեյք անունով մի մարդ է լինում, որ տեսիլք է տեսնում 1908 թվականին, ամերիկացի է նա, որ իրեն կանչում է Աստված Սաուդ Աֆրիկա։ Ուրեմն նա գնում է Սաուդ Աֆրիկա եւ իր գրպանում ունում է միայն 1 դոլար 25 սենթ։ Հեսի 1908 թվականին, դա մի քիչ ոչինչ գումար է, բայց այդքան էլ մեծ գումար չի, եւ նա իր ընտանիքը վերցնում, գնում է այնտեղ, եւ նրան ասում են, չէ՞ որ դու գումար չունես, բան չունես, ինչպես ես գնում։ Իսկ նա ասում է, ոչ, ես իմ տեսիլքի հետեւից եմ գնում, Աստված ինձ այնտեղ է տանում եւ Աստված ինձ ամեն ինչ կտա։ Եվ իբր նա գնում է, հասնում է Աֆրիկա նավով, իջնում են տախտակամած, այնտեղ նրան մոտենում է մի մարդ եւ տալիս է 200 դոլար եւ ասում է, սա Աստված ինձ ասեց, որ քեզ տամ։ Նա վերցում է 200 դոլարը եւ սկսում է փնտրտել, տուն փնտրել, որպեսզի տուն, ուրեմն վարձի, չնայած դա բավական չէ, եւ ասում է, Աստված կտա։ Եթե Աստված ինձ տվել է այս տեսիլքը, Աստված ինձ ամեն ինչ կտա։ Եվ ուրեմն նրան տալիս է մի կին է մոտենում, որտեղ որ են գյուղը, որտեղ նա գնում է, այնտեղ մի կին է նրան մոտենում եւ նրան տունն է տալիս, որպես նրանք այնտեղ ապրեն, ու ասում է, Աստված ինձ ասեց, որ այս տունը ես քեզ պիտի տամ։ Ահա այսպես Աստված եթե տալիս է տեսիլք, նա տալիս է ամեն ինչ այդ տեսիլքը իրականացնելու համար։ Ես հայ մի հատ ուրեմն չգիտեմ ինչպես անվանեմ, հավատացյալ մարդ, հա, ասենց ասեմ, լավ, ինչ որ բաներ ուզում, վիդեոներ էր ուզում աներ, ստուդիա էր ուզում սարքեր եւ այլն, եւ ես իրան ասում եմ, ինչի համար ես դա անում, ասում Աստծո խոսքը քարոզեմ, ու ասում եմ, Աստծո խոսքը նա ես քարոզում եմ, ու ինձի բացիմ հեռախոսից ոչինչ պետք չի, ինձի պրոֆեսիոնալ կամերաներ, պրոֆեսիոնալ լույսեր, ստուդիա, ասենց բաներ պետք չի, ես ընդամենը մի հեռախոսով կարողանում եմ այսօր Աստծո խոսքը անեմ, ու ես զարմանում եի անկեղծ, որ մարդիկ ասում են, չէ, ես Աստծո խոսքը կարամ քարոզեմ մենակ այն ժամանակ, երբ որ ունենամ պրոֆեսիոնալ, ուրեմն տեխնիկա, պրոֆեսիոնալ, չգիտեմ, մուզիկալի ցենտր, պրոֆեսիոնալ ստուդիա, պրոֆեսիոնալներ, որոնք էտի մոնտաժ են եւ այլն։ Ես դա չեմ հասկանում։ Եվ Աստված եթե տեսիլքը տալիս է, նա ամեն ինչ էլ կտա դրա հետ, ինչ քեզ անհրաժեշտ է, ոչ թե ինչ դու ես ուզում, այլ ինչ որ քեզ անհրաժեշտ է։ Եվ ես գիտեմ, որ երբ որ ինքը ինձ կանչեց, ինքը ինձ ամեն ինչ տվեց, ինչ տվեց, նա հավաքեց իմ հետևորդներին։ Այն մարդկանց, ում կյանքը ինքը ուզում էր փոխել, նա տվեց ինձ դա։ Ես էլ եմ ասում, սա իմ շնորհքը չէ, սա Աստծո ծրագիրն է։ Եվ դուք ընտրված եք Աստծո կողմից։ Եթե այսօր դուք սա լսում եք, իմացեք, որ դուք ընտրվել եք Աստծո կողմից, որպեսզի գաք սա լսեք, որովհետև այն ինչ որ ես ունեմ, երբեք իմը չէ, ամեն ինչ Աստծուն է։ Ինչ որ ես ունեմ, նույնիսկ ձեզ հետևորդներից, դուք նույնպես Աստծուն եք պատկանում, ոչ թե ինձ, եւ դուք ոչ թե իմ, այլ Աստծո հետևորդներն եք։ Եվ ես խոսքերի միջոցով Աստված ձեր կյանքում է փոփոխություն անում, ոչ թե իմ։ Ես սա չեմ անում փառքի համար, բնավ, ես ամեն օր հանգիստ կարող եմ փակել իմ Facebook-յան, ինչը ջնջվել է դուզ գալ,
Երբ որ դրա ինձ ասված այդպես ասի բացարձակ, խնդիր չունեմ փարքի, բացարձակ չեմ մտածի այդ ուղությամբ. Դրա համար ես մենակ մի բան կասեմ, ես մի քիչ նախանձախնդիր եմ Աստծո գործերի նկատմամբ եւ դրա համար կարող եմ շնեղվեմ, եթե փակեն իմ Facebook-յան էջը ու ես չկարողանամ Աստծո խոսք տարածեմ։ Մնացած առիթներով բնավ ինձ համար դա կորուստ չի լինի, որովհետեւ Աստված հավաքել է եւ նա կարող է ցանկացած պահի փակի այդ դուռը։ Ու ես պիտի դա խոնարհությամբ ընդունեմ։ Իսկ ինչ է նա ինքը կանչել է ինձ, ինչ է ասել, սա էլ ասեմ, իմ օրինակ տամ, երկու տարի առաջ, երբ որ ես դեռ հոգևոր եթերներ չէի անում, մեկ-մեկ խոսում էի հոգևոր, ասենք մի 6 տարվա մեջ ես միշտ էլ արել եմ հոգևոր եթերներ, բայց ասենք 6 ամիսը մեկ մի հատ, երբ որ հավես էի ունենում, կանչում առիթ կա, ասենք Քրիսմսեր եւ այլն, ինչ-որ մի բան ասում էի, բայց ինձ երբեք չեմ տեսել, ոչ ուսացանողի, ոչ էլ քարոզի չի դերում, ես չեմ տեսել ինձ, միչեւ որ Աստված ինձ ասեց՝ դու հենց այդ ես։ Ու ինչպես դա ինձ ասեց դա։ Էլի ասեց դա ինձ երազի միջոցով։ Մի անգամ ես երազից տեսա, որ ինչ-որ գործարան է, ես դրա մասին էլի եմ պատմել կարծեմ, ինչ-որ գործարան է եւ այդ գործանը չի գործում։ Եվ Հայաստանում է այդ գործարանը, ու ես գնացել եմ, ասես մտնում եմ այդ գործարանի մեջ, իշտում բարձանում եմ, ասես շուշաները ջարդած, ինչ որ լքված մի շենք է, որից շատ կա Հայաստանում, ի դեպ, երբ որ գնում եք լիքը լքված այդ շենքեր կան, ուշադիր որ նայեք, ու ասես մի հատ բան է, գործարան է, ու ես ասես գնում եմ, գալիս եմ, մարդ չկա, տե մութ է, շուշակը ջարդած, ինչ որ բան, ասում եմ, ես ինչ եմ անում ստեղ, վախենում եմ, գնամ ստեղից, ասում եմ, հենց այդ պահին լսում եմ, որ երկրորդ հարկից երաշցան ձայներ են գալիս, գնում եմ այդ ձայների ուղությամբ ու տեսնում եմ մի դուռ, որտակից լույս է երևում, դուռը բացում, ներս եմ մտնում, տեսնում եմ, որ ընդունարան է, ոչ ոչ ասած ռեստորանի ընդունարան է, միշտ որ լինում է, չէ՞, առիթների ժամանակ ընդունարան է, եւ որտեղ որ մարդիկ սպասում են, շամպայն են խմում, իրենց զրուցում են, միչեվ դռները բացվում են եւ նրանք մտնեն ռեստորան, ասենք հարսանիքի։ Եվ ինչ որ հարսանիք է, եւ մարդիկ ընդունարանում ասենց կանգնած զրուցում են բոլորը գեղեցիկ շորերով, բաբճկեքով, շամպայն են խմում եւ այլն, զարմանում, ասում ես, հին գործարանի մեջ ի՞նչ հարսանիք, ի՞նչ ռեստորան, բայց ասում եմ, լավ, ես էլ իրանց միանամ, մեր շամպայն եմ վերցնում, ասեն շուրջս եմ նայում, ու հետո շորերիս եմ նայում ու տեսնում եմ, որ ես ջինսով, բոթասներով, ինչ որ ասենց վիճակային մոտ, ու ես ասում եմ, բայց ես այստեղ չեմ պատկանում, եւ ընդհանրապես ում հարսանիքն ասա, որ ես այստեղ եկի մտել եմ, եւ ուզում եմ դուրս գամ։ Ուրեմն շամպայնը դնում եմ այդ սինիների մեջ, որ աֆիցիանտները պատտվում են այդտեղ, անթադ շամպայն են բերում բոլորին, չեմ խմում այդ շամպայնը, շատ կարեւոր է, երազների մեջ ընդհանրապես ոչ կերեք, ոչ խմեք, ոչ մի բան, շատ կարեւոր է դա, որովհետեւ դա դիվային ընդհանրապես, լավ, էսի ուրիշ գիտելիք, հա։ Լավ, ինչու՞ է այդ շամպայնը որտեղն եմ դնում, որ դուրս գամ, այդ ժամանակ այդ աֆիցիանտները վերածվում են օծերի, ասենք ինչ-որ կենթանիների, ինչ-որ չեմ կարող նույնիսկ նկարագրել ինչ-ենի են իրանք վերածվում, որովհետև չեմ կարող այդ բառը գտնեմ իրանց նկարագրելու, և սկսում են ինձ հետ կռվել, չեն թողնում, որ ես դուրս գամ, ու ես իրանց այդ ահավոր կռվի մեջ թավալվել, գետնին թավալվելով կռվի մեջ եմ մտնում, այդ տեսակ կռվի մեջ, էլի, ու ես իրանք ինձ ոտից քաշում են, ես ինձ չանգրելով գետինը գնում եմ, որ դռնից դուրս գամ, իրանք ինձ ոտից քաշում են, ես շրջվում եմ, այնուս ոտով խփում եմ իրանց գլխին, որ ինձ բաց թողեն, ու ես ինձ սողալով, կռվելով իրանց այդ թավալվելով, ուրեմն դուրս եմ ուզում գամ այդտեղից, բայց հետաքրքիր բան է կատարվում, երբ որ ես դուրս եմ գալիս այդ դռնից, հետ եմ նայում ու չեմ ուզում դուրս գամ, կանգնում եմ այդ դռան մեջտեղը ու չեմ թողում իրանք դուրը փակեն, հիմա իրանք միշտ միջի հատ պայքարում են, որ ինձ չթողնեին դուրս գամ, հիմա էլ պայքարում են, որ ինձի բրթեն դուրս դուրը փակեն, ես էլ չեմ թողում, այդ դուրը բաց է, կանգնել եմ մեջտեղը, մի ձեռով իրանց հետ կրվում եմ, բրթում եմ հետ, որտեղ իրանք չեն կարող ինձ ներս քաշեն, ու դուրը պահում եմ ու գոռում եմ, դուրս եկեք ստեղից, դուրս եկեք ստեղից, և գոռում են բոլորին, և բնավ պատահական չի, որ Աստված իմ ձեռը հենց շաֆար տվեց, շաֆար, էդի գիտեք ինչն են փողերն է, որ հնչեցնում են ուշադրություն, ուշադրություն, ուշադրություն գրավելու գործիք է սա, և իզուր չի, որ ինձ նաև անվանում են ձայն, և իսկապես ես ձայն էի տալիս բոլորին, դուրս եկեք, դուրս եկեք, դուք սխալ տեղում եք, և երբ որ ես այդ ձենը տալիս բոլորին, գոռում էի, մարդիկ շրջվում էին ու սկսում էին իրանք էլ տեսնել, ինչու ես էի տեսնում, ասենք այդ սողուններին, այդ վիշապներին, այդ չգիտեմ էլ դաժ ինչեր էին, ասենց մի խոսքով ինչու տարօրինակ կենթանիներ էին, ուրեմն և իրանց տեսնում են ու իրանք էլ են փորձում դուրս գան, ու ես տեստում եմ շատ մարդկանց, հիմնականում կանանց, որ ուզում են դուրս գան ու իրանց էլ չեն թողում, իրանց էլ են քաշում, գցում են գետնին, իրանք էլ են կրվում, ու ես մի ձեռով կրվում եմ այս
կենթանների հետ, որ ուզում են դուռը փակեն։ Իմ մարմնով դուռը բաց եմ թողել, հետևս է դուռը չեն կարում փակեն։ Մյուս ձեռքով էլ ցենց քաշում եմ այդ մարդկանց ու դուրս եմ հանում։ Քանի հոգու ես հանեցի, որ ինձ հետո անցեք, ենկոմ գնացեք, ու մյուս քանի հոգին էլ ես բռնեցի, բայց իմ ձեռքից պոկեցին տարան հետ, ու ես ասում եի՝ դու կարող ես, մի հատ էլ փորձի, մի հատ էլ արի, ձեռքը տուր։ Ու ես այդ երազի ծարտնացա։ Ես երկար ժամանակ մտածում եմ, ես ինչ տեսա, եւ հարցնում եմ Աստծուն, եւ ասեմ, որ այդ իմ մոտ ահագին երկար ժամանակ էր բացվում այդ երազը, եւ վերջերս, ընդամենը մի 2-3 ամիս առաջ էլ հայտնություն առա, որ վերջին հայտնությունը, թե ովքեր էին այդ մարդիկ։ Ուրեմն հարսանիքը դա տիրոջ գալուստն է, Հիսուս Քրիստոսի գալուստը միշտ նկարագրվում է որպես հարսանիք։ Եվ մարդիկ սպասում էին այդ հարսանիքին, ես այս կապը չէի տեսել։ Ես հասկանում եմ, որ ես ինչ-որ մարդկանց պիտի կանչեմ, ձայն տամ, իրանց աչքերը բացվի, հոգևոր աչքերի մասին է խոսքը, իրանք սկսեն տեսնել բաներ, որ իրականում որպես աֆիցիանտ են տեսնում, որպես սպասարկող, բայց իրականում իրանք շատ վատ տեղ են, շատ սխալ տեղ են ու շատ սխալ ճանապարհի վրա են, եւ իրանք հոգևոր աչքերը պիտի բացվի, իրանք պիտի տեսնեն։ Այս հայտնությունը ես արդեն առել էի, որ ես ձայնն եմ լինելու, կանչողն եմ լինելու, եւ ես սկսեցի դրանից հետո հոգևոր լայվեր անել, ես հասկացա, որ Աստված ինձ առաքելություն տվեց, որ ես պիտի լինեմ այդ ձայնը, եւ պիտի կանչեմ մարդկանց, որպես իրանք ստափվեն այն վիճակներից, որ մեջ գտնվում են, եւ դուրս գան այդտեղից, որ իրանք կործան մետանում, բայց միչեւ վերջերս չէի հասկացել ովքեր էին այդ մարդիկ, եւ միայն վերջերս հասկացա, որ նրանք հենց քրիստոնյա կոչվածներն են, քրիստոնյաները, ոչ թե անհավատներն ու հեթանոսները, այլ հենց քրիստոնյաները, այն մարդիկ, ովքեր որ կարծում են, որ իրանք փրկված են, որտեւ ով է սպասում հարսանիքին, տիրոջ գալստին, եթե ոչ քրիստոնյաները, եւ իրանք կարծում են, որ իրանք այդ հարսանիքին են եկել, եւ սպասում են, որ դռները բացվի եւ իրանք տիրոջ հետ միանան, այդ կինը, եկեղեցի կինը հարսն է, որի ետևից փեսան գալիս է եւ դա նկարագրվում է Աստվածաշնչի մեջ որպես հարսանիք։ Ես դրա համար էի տեսնում հարսանիքի ընդունարանը, որտեղ պիտի ներս մտնեն, ուրեմն մարդիկ, եւ այդ հարսանիքին սպասողներն էին, այսինքն գիտելիք ունեցողները, այսինքն տիրոջ ճանաչողները, այսինքն քրիստոնյաները, սակայն նրանք սխալ ճանապարհի վրա էին։ Սրանք են մարդիկ են, ովքեր կարծում են, որ իրանք փրկված են, քրիստոնյան ու փրկված են, բայց իրանք իրականում փրկված չեն։ Եվ ես հենց այդ մարդկանց էի կանչում, դուրս եկեք այստեղից, որտեղ դուք շատ սխալ տեղ եք գնում, այս դռները որ բացվի, ձեր առաջ դժողքն է բացվելու, ոչ թե հարսանիք, ու դուք չգիտեք դուք ուր եք եկել եւ ով է ձեր աչքերը կուրացրել։ Եվ նրանց աչքերը բացվում են եւ նրանք դուրս են գալիս։ Հետաքրքիր է, որ այս հայտնությունը լարա որ շատ մարդիկ, մեկ հենց առաքելական եկեղեցու հետևորդներ, որ ինձ ամեն ձևով վիրավորել էին, հայհոյել էին, ինձ անվանել էին աղանդավոր, չգիտեմ Եհովայի վկա, չգիտեմ ինչեր ինչեր, իրանք հենց ինքն է, իրենք են խոստովանում, որ ին վրա ես իրանց բլոկ եմ արել դրա պատճառով, իրանք շատ վատ են իրանց պահել, բայց հիմա Աստվածաշունչը կարդալով շատ բան են հասկացել, Աստծուն են տեսել, կամ Աստծո հետ են խոսել, իրանց կյանքը փոխվել է։ Այսինքն հենց իրանք հենց այն մարդիկ են, որոնց ձեռքից ես բռնում դուրս էի քաշում իրանց կուրացած ու խավար վիճակից, որտեղ իրանք հասկանում են, որ իրանք փրկված են, բայց իրականում կործանում էր գնում այդ ճանապարհը։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք զգոն լինենք, սթափ լինենք, որտեղ ենք մենք գտնվում, արդյոք ճիշտ հարսանիքի ընդունարանում ենք գտնվում, թե ոչ։ Մենք հավիցանտները հաստատ Քոչանու Սերժն են եղել, չէ՞։ Իրանք չեն, իրանց էտի մեծ պաշտոնա, այդ իրանք դիվային կերպարներ էին։ Մի խոսքով, ուզեմ ասեմ, որ տեսիլքներով շատ-շատ է գործում իմ կյանքում Աստված, երազների եւ տեսիլքների միջոցով։ Ինչպես նաեւ մտային պատկերները, տեսիլքները, որ ես տեսնում եմ գերիների մասին, միջով պատերազմը 6 ամիս առաջ անընդհատ, 6 ամսվա ընթացքում միջով պատերազմը անընդհատ, ու հետաքրքիր է, պատերազմը որ սկսվեց, ես արդեն էլ չէի տեսնում այդ պատկերները։ Միայն դրանից հետո, միջով հիմա էլ չեմ տեսնում, այդ ընթացքում ես տեսա եւ սկսեցի աղոթել նրանց համար։ Դրա համար էլի եմ ասում ձեզ, դուք երբեք չեք իմանա հոգեվոր աշխարհում ինչ հակատար, երբեք չեք իմանում, չէ՞ Աստծո առաջ կկանգնեք, ու չկարծեք, թե դուք ձեր աղոթներով չեք փոխում, դուք ձեր աղոթներով աշխար, ազգի ճակատագիր եք փոխում։ Հավատացեք, աղոթքը շատ մեծ զորություն ունի, դրա համար շարունակեք աղոթել եւ գերիների համար, եւ մեր զինվորների համար, եւ մեր ազգի համար, մեր ազգի հոգեվոր աչքերը բացվելու, Աստծուն ավելի լավ ճանաչելու համար, մեր հոգեվոր վերածննդի համար,
մեր եկեղեցիների համար, եւ առաքելական, եւ կաթողիկ, եւ ավետարանական, նրանց միասնական գործելու համար, աղոթեք մեր ժողովրդի համար, աղոթեք մեր համայնքների համար, Սփյուռքի համար, Արցախի համար, Ջավախքի համար, սահմանների համար, բնության համար, կենթանական աշխարհի համար, որ առատ լինի բերքը, որ լավ լինի եղանակը, դուք կարող եք փոխել այդ ամենը ձեր աղոթքներով, հաստատ իմացած եղեք, բժշկության աղոթքներ արեք, փրկության աղոթքներ արեք, մարդկանց Աստծուն քարոզեք, մարդկանց ապաշխարության աղոթքի տարեք, որը շատ կարևոր է այս ամեն ինչը մեր բոլորի փրկության համար։ Եվ հիշեք մի բան, ես շատ եմ ասել, ինչ ապաշխարության աղոթքը, մեղքերի թողություն խնդրել, ապաշխարության աղոթքի ժամանակ ինչ են անում մարդիկ, մեղքերին թողություն են խնդրում բոլոր գիտակցաբար, թե անգիտակցաբար գործած բոլոր մեղքերի համար, ներողություն են խնդրում են մարդկանց համար, որոնք իրանք են վիրավորել, և ներում են բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց են վիրավորել, թողնում են, բարձրաձայն են սա ասում, շատ կարևոր է բարձրաձայն, ինձ ասում են, չեմ կարա մտքումս ասեմ, չեք կարող, չեք կարող, ձեզ մտքում չի լսում հոգևոր աշխարհը, բարձրաձայն, երբ որ ասում եք, դուք բարձր ձայնով հաստատում եք ձեր ասածը, որ լսելի է ոչ միայն Աստծուն, այլ ոչ միայն ձեզ, այլ նաև և ֆիզիկական, և հոգևոր աշխարհին, որտեղ սա շատ կարևոր է, և նաև Աստված ասում է, ունեցեք հավատք և դավանեք բերանով, բերանով պիտի անպայման ասեք, և այս բառերը անպայման պիտի ասեք ապաշխարության աղոթքի ժամանակ, որ ես քեզ ընդունում եմ իմ Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսին, այսինքն Հիսուս Քրիստոսն է իմ Տեր ու Փրկիչը, և ես նրան այդպես ընդունում եմ, և սրանց հետո նրան եմ պատկանում, և նա է իմ Տերը, և ես նրա ծառան։ Սա պիտի ասեք, որովհետև դուք նրան հրճակում եք ձեր կյանքի Տեր ու Փրկիչ, դավանանքն է, գիտեք, երբ որ դուք կոնտրակտ ունեք, այդ կոնտրակտը իրանց ոչինչ չի ներկայացնում, միջև չստորագրեք այդ կոնտրակտը, ոչ մի իրավական արժեք ինքը չունի, ձեր հավատքը այդ կոնտրակտն է, այդ պայմանագիրը, բայց քանի դուք դեռ չեք ասել այս խոսքերը, որ Հիսուսն է ձեր Տեր ու Փրկիչը, և դուք նրան եք ծառայելու, այդ կոնտրակտը ստորագրված չի, անպայման այս խոսքերը բարձրաձայն պիտի ասվի, և դուք իսկապես պիտի ներեք այն մարդկանց, ում դուք ցավացրել, ովքեր ձեզ են ցավացրել, և ներողություն խնդրեք այն մարդկանց համար, ում դուք եք ցավացրել, որպեսզի ազատագրվեք, փակվի բոլոր բազդրները, և Աստված կարողանա ձեր կյանքում գործ անի։ Այդ ժամանակ Աստված կնստի ձեր սրտի գահին, կլինի ձեր Տերն ու Փրկիչը, և ձեր կյանքը կտրականապես կփոխվի, և հավատացած եղեք միայն լավի համար ձեր կյանքում։ Այսքանը, շնորհակալություն։ Հա, այստեղ գրել եմ նաև, ես էլ ասեմ ու վերջ, Աստծո տեսիլքների հետևից գնալը միայն ծրագրի իրականացում չի, այլ նաև թե դուք ով եք դառնում այդ ընթացքում, ինչն է ձեր մեջ փոխվում, ում է ձեզնից կերտում Աստված, դա նույնպես շատ կարևոր է, որտեղ մենք բոլորս փոփոխության ենք ենթարկվելու, միջև Աստծո առաջ կանգնելը, մենք պիտի լինենք նրա հասակին, Հիսուսի հասակին, և որպեսզի ծառայություն ունենանք նաև նրա հազարամյա թագավորության մեջ, նրա թագավորության մեջ, պիտի փոխվենք մենք էությամբ, և այս բոլոր պրոցեսները ձեր ծառայության մեջ փոխում են առաջին հերթին ձեզ, և շատ կարևոր է, թե դուք ով եք դառնում այս ընթացքում։ Իմ մեջը բավականին շատ մեծ փոփոխություններ են լինում, նաև դուք եք դա նկատում, շատերդ ինձ ասում եք, մենք բոլորս փոփոխվում ենք Աստծո խոսքի համաձայն, որտեղ մենք ծառենք, որ նա ջրում է, և մեզանից տարբեր տեսակի պտուղներ է ստանում, ոչ մեկը մյուսին նման չէ, մենք բոլորս տարբեր ծառենք Աստծո հարուստ այգու մեջ։ Այսքանը, շնորհակալություն, որ նայում եք, Աստված ձեզ շատ օրհնի, և Աստված ձեզ շատ ասիրում, ձեզանից յուրաքանչյուրի ցավը գիտի, երազանքները գիտի, անհուսությունը գիտի, և կարա ձեզ հույս տա, նոր երազներ տա, և նոր կյանք տա, ձեր սիրտը քարացած կարա վերցնի, ձեզ մսեղեն սիրտ տա, նոր միտք տա, և ձեր կյանքում դեռ ամեն ինչ նորա սկսվելու։ Այսքանը, հաջողություն ձեզ։